Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան յութուբյան էջերով։ Իմ հյուրն է Երվանդ Բոզոյանը։ Բարև ձեզ, պարոն Բոզոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եւ այսպես, երեկ չի առաջի օրը, երկու օր առաջ որոշում կայացվեց եւ կալանավորվեց Միքայել Սրբազանը, դրանից առաջ գիտեք, որ կալանավորվել էր Բագրատ Սրբազանը եւ նաեւ մեր հայրենակից մեծ բարերար Սամվել Կարապետյանը։ Ակնհայտ է, որ Նիկոլը ազատություն է տվել իր ձեռքերին եւ իր գործողություններին, այլևս բոլորովին նոր ոճով է աշխատում եւ շատ միամիտ կհնչի, եթե ասենք, որ ինքը այսպես միամտաբար կամ պահի ազդեցության տակ, կամ ոմանք ասում են խելագարության, չգիտեմ ես իմ ինչով, չէ, ակնհայտ է, որ շատ կոնկրետ պլանավորված պլան է, ծրագիր է իրականացնում։ Նրանք, ովքեր որ այս կամ այն կերպ վտանգ են ներկայացնում իր համար, ինքը հեռացնում է։ Ակնհայտ Նիկոլը իր բոլոր գործողություններով պատրաստվում է առաջիկա ընտրություններին եւ պլանների իրագործման։ Այդ պլանները 7 տարին հետևելով, թե այս 7 տարիների ընթացքում ինչ տեղի ունեցավ, ստավաբար կարելի ասել, այսինքն նպատակները եւ ծրագրերը համահունչ են Թուրքիայի եւ Ադրբեջանի նպատակներին եւ ծրագրերին։ Եթե ժամանակին ասում էինք, որ եթե Ադրբեջանի նկարտումներն է Արցախը ունենալ եւ ոչ միայն Սյունիքը, իսկ Թուրքիայի նկարտումներն են գրավել ողջ Հայաստանը, Երևանը եւ ողջ Հայաստանը։ Մենք տեսնում ենք, որ այդ ամենը իրագործվում է։ Եթե տեսնենք նաև հետևենք վերջին հանդիպումներին, այդ բավարարված բան հայտարարությունները, դրանից հետո եղած հայտարարությունները, արձագանքները, ռևերանսները, կոմպլիմենտները եւ այլն եւ այլն, մի պարզ բան, ասենք, մենք տեսնում ենք, թե ինչպես են արձագանքում հայկական կողմը, հատկապես Թուրքիայից հնչած այս կամ այն մտքին կամ տեսակետին հետ կապված ինչպես են արձագանքում, եկամ Ադրբեջանը եւ տեսնենք օրինակ մեկ այլ երկրի հետ կապված, ասենք Ռուսաստանից, եթե ինչ-որ մի բան է հնչում, իհարկե նույնը կարող է տարածվում է նաև արևմտյան որոշ երկրների, հատկապես Ֆրանսիայի հետ կապված, ակնհայտ է, որ այս առումով, ինչպես ասում են, քավորությունը ինչպես դեռ տարիներ առաջ, հիմա էլ շարունակում է իր վրա վերցնել։ Ֆրանսիա չասենք, եկեք ասենք Մակրոնը, որովհետև մի քիչ դժվար է ասել, հիմա Մակրոնը իրականում տանում է Ֆրանսիայի ժողովրդի, այսպես ասած, իրականում իրենց ընտրահասն է, թե թռչի, ես ճիշտ ասած հաճախ եմ լինում Ֆրանսիայում եւ գուցե մի քիչ տարօրինակ հնչի, ես չեմ հանդիպել մի մարդու, որ ասի մենք, ասենք իրեն երկրպագում ենք, ընտրում ենք, ի դեպ դուք հիշում եք, որ նաև փոխնախագահը նորընտիր, Ֆրանսիայի նորընտիր, Միացյալ Նահանգների փոխնախագահը ես առաջին ելույթը դրա մասին էր խոսում, որ ինչ դեմոկրատիայի մասին է խոսում, տեսեք իրենց դեմոկրատիայի բաստիոն հռչակված եվրոպական առաջատար երկրներում ինչ է, ինչ տեռոր է ընդհանրապես այլակարծության հետ կապված ինչ է կատարվում եւ ընդդիմության նկատմամբ ինչպիսի գործողություններ, այնպես որ այդ միայն մենք չէ որ նկատում ենք, դա շատերն են նկատում, թե ինչ բռնություններ եւ ճնշումներ, ձերբակալություններ, քրեական գործեր եւ այդ ամեն ինչը շատ սահուն կերպով նաեւ մենք տես ոչ թե սահուն կերպով, շատ բիրտ ձևով, կոպիտ ձևով հիմա մեր իրականության մեջ է։ Եւ այսպես, ինչու, տեսեք, մենք շատ հաճախ էինք ասում, որ մեկ սրբազան ոտքի կանգնեց, եւ բավարար աջակցություն իրականում չուներ եկեղեցու կողմից եւ Մայր տաճարի կողմից, վեհափառի կողմից, այո, միայն Բագրատ Սրբազան, երբ որ հարցնում էր, ասում էր, օրհնանքը ես ոչ մի քայլ առանց վեհափառի օրհնության չեմ անում, բայց ըստ էության ինքը միայնակ սկսեց, միայն մենակ տարավ այս պրոցեսը, բայց ինչ որ մի պահից վստահաբար ազգային ուժերը միացան, բայց անշուշտ այս ամեն ինչը Բագրատ Սրբազանի առանցքի շուրջ էր։ Մենք դրա մասին շատ ենք խոսել, հետո որտեղ սխալվեց, այդ մարդը քաղաքական չէր, չգիտեր այլևս ինչ աներ եւ այլն եւ այլն, բայց ակնհայտ էր, չգիտեմ կհամաձայնեք թե չէ, պարոն Բոզոյան, որ եթե մեկ սրբազան այդպես ոտքի է կանգնում այդ փուլում, եթե 30 սրբազան ոտքի կանգնեին եւ հայ առաքելական եկեղեցին, Մայր տաճար, վեհափառի, նաև ինքն էլ իր աջակցությամբ ոտքի կանգնեին, իսկապես դա շատ մեծ հզոր թափ կլիներ։ Արդյոք սրա համար չէր, որ գնաց այսպիսի այդ գիտակցումը չունի Նիկոլը, որ այնուամենայնիվ եկեղեցին մնում է, հայ առաքելական եկեղեցին մնում է այն հզոր բան ուժը, որ կարողացավ մեկ անգամ առնվազն ցույց տվեց, մի սրբազան ցույց տվեց։ Իսկ ինչ կլիներ, եթե այդպես վեհափառը ոտքի կանգներ, մյուս սրբազանները եւ ընդհանրապես զանգերը ոչ թե այս պահին հնչեին, այլ շատ ավելի շուտ հնչեին։ Արդյոք դրա համար չէր, որ երկու սրբազանների որոշեց ինքը ձերբակալել եւ ակնհայտ է դառնում, որ վերջին սյունն է մնացել դիմադրության, ըստ էության, առնվազն գոնե այս փուլում եւ ուզում է դա էլ կոտրել եւ ինքը հետեւողական այսօր էլ է նորից հայտարարել է վեհափառի հետ կապված, ինքը իհարկե ուրիշ կերպ վեհափառի հետ կապված ասել է, որ իր հետ կհեռացնենք, միևնույն է իրեն հեռացնելու ենք, այսինքն այս անձը չի հանգստանում, գնում է այդ ուղղությամբ։ Ինչու՞։ Տեսեք, այս ինչ որ դուք նկարագրեցիք, շատ էմոցիոնալ մի հատ դաշտ էր, Անժելա, որտեղ սա խառնված է իրար մեջ, մի քանի փորձենք տարանջատված ձևակերպել։ Նախ եւ առաջ այս պրոցեսը եկեղեցու դեմ չէ։ Այս պրոցեսը Հայաստանի պետականության դեմ է։ Եկեղեցին դա չէ, նույն բանը չէ։ Իսկ եթե ասենք լիներ դա միայն եկեղեցու դեմ ինչ որ խնդիր կամ բան, դա սա դրսի պատվեր է, որտեղ Նիկոլ Փաշինյանը ըստ էության կախված է Էրդողանից, Ալիևից, որտեղ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ շանս չունի ընտրություններում հաղթելու, ինքը մուրում է իրենցից մի խաղաղության փաստաթուղթ մինչև ընտրությունները, որպես այդ խաղաղության փաստաթղթով, ինչպես որ 21 թվականի մուրճը ձեռը ասում էր, որ ես նախկինների փողերը հետ եմ բերելու, բաժանելու եմ ձեզ, հիմա քանի որ նախկին փողերին էլ ոչ մեկ չի հավատում, որտեղ ինքը սա յուրացրել է այդ փողերը արդեն, ինքը հիմա հույս ունի, որ այդ թուղթը ձեռը մարդկանց տնե տուն գնալով, գյուղ առ գյուղ գնալով ասելու է, որ ես ձեզ բերել եմ Էրդողանից ու Ալիևից խաղաղություն, սա էլ ձեր ապացույցը, դուք ինձ քվեարկեք, հակառակ դեպքում կլինի պատերազմ։ Էս է խնդիրը։ Էրդողանն ու Ալիևը տեսնել է, որ այս մարդը մուրում է իրանցից, իրենց պատանդն է դարձել, իրանք անverջ պահանջներ են դնում, որպեսզի այդ թուղթը իրեն տան։ Սա է խնդիրը։ Դրա համար էլ իրենք ասում են, պետք է կալանավորես, ընդհանրապես իրենք ասում են, պետք է կալանավորես բոլոր ազդեցիկ պետական գործիչներին։ Դա Սամվել Կարապետյանն է, դա նախկին երկրի ղեկավարներն են։ Այսինքն Սամվել Կարապետյանի ձերբակալություններն էլ Էրդողանի եւ Ալիևի, ինչու՞։ Սամվել Կարապետյանի, որտեվ ինքը ազդեցիկ գործիչ է, ինքը միլիարդատեր է։ Բայց մինչեւ այդ Սամվել Կարապետյանը այդպիսի ինչ որ քայլեր բան չէր անում, մենք Մոսկվայում, հա։ Տեսեք, կապ չունի, որովհետեւ նոր ուշադրություն դարձրեք, որ Սամվել Կարապետյանին կալանավորեց հունիսի 17-ին, իսկ 21 թվականի հունիսի 18-ին, մեկ օր հետո, 21 թվականին գլխավոր դատախազությունը Ադրբեջանի հայտարարությունով հանդես եկավ, որ ինքը հետախուզում է հայտարարում Սամվել Կարապետյանը։ Եթե Սամվել Կարապետյանը այդ օրը հրապարակ չգար եւ ասեր՝ դուք գնում եք հայ առաքելական եկեղեցու դեմ, ես դեմ եմ դրան, իրանք էլի կանեին այդ։ Տեսեք, լավ հարց եք տալիս, ինքը պատրվակ էր ման գալիս Սամվել Կարապետյանին, որտեվ ինքը հունիսի 20-ին պետք է Այսինքն, եթե բարձր փռշտարել Սամվել Կարապետյանը, Սամվել Կարապետյանին ձերբակալելու է։ Տեսեք, եթե դուք նկատեցիք երեկվա քննչական կոմիտեի նախագահի խոսքերի մեջ, իրենք արդեն պատրաստում են կարել Սամվել Կարապետյանի վրա մի գործողություն, որը իբր նա կատարել է արդեն մինչև այդ, այսինքն այդ հայտարարությունը կապ չունի։ Իրենք ասում են, որ ինքը Սամվել Կարապետյանը ներքաշված է ինչ-որ մի դավադրության մեջ շուտ բանից։ Այդ բան են դու ասեմ, որ ինֆորմացիա մասով դուք պատկերացնեք։ Այսինքն ինքը հունիսի 20-ին պետք է հանդիպեր Էրդողանի հետ։ Էրդողանի հանդիպումից առաջ իրեն պետք էր որոշակի դրական բաներ, աչոքներ, որպեսզի Էրդողանի մոտ ինքը տնային բանը լավ գնահատական ստանար, որպեսզի Էրդողանը լավ աչքով նայելով բան աներ, ճնշեր Ալիևին, որ Ալիևը համաձայնվի իր ասածի մեջ։ Բայց հետաքրքիր հետ նայն է, որ այդ նույն օրը Ալիևը հայտարարեց, որ ինքը Հայաստանին համարում է որպես ռազմական հանցագործ։ Այսինքն Ալիևը ճիշտ հակառակ տրենդով է շարունակում, Հայաստանին համարում է ռազմական հանցագործ եւ այլն եւ այլն, այստեղից որևէ արձագանք գոյություն չունի, ոչ մի արձագանք։ Ինքը հարձակվում է Հայաստանի ներքին կառույցների վրա, որպեսզի աչոք հավաքի Ալիևի Էրդողան, այսպեսի մուրացկանական քաղաքականություն, անարժանապատիվ կեցվածք, եւ բայց դա գալիս է իր կարգավիճակից։ Ինքը ունի զրոյական կարգավիճակ Հայաստանում, իր հեղինակությունը 10% է ընդամենը Հայաստանում, չի ամոթալի է, որ 10%-ն էլ իրեն դեռ դիտարկում են որպես լուրջ ղեկավար, բայց դա փաստ է։ Ինքը շատ լավ հասկանում է, որ շանս չունի ընտրություններում հաղթելու, ինքը փրփրումից կախված, վախից ելնելով, վախի սինդրոմից ելնելով, փորձում է միաժամանակ եւ դուր գալ Ալիևին, եւ Այսինքն դուք կարծում եք ինքը հայ առաքելական եկեղեցուց վտանգ չէր տեսնում, միայն Էրդողանն ու Ալիևն ասել են, որպեսզի քո հավատարմությանը մենք հավատանք, գնա սրբության սրբոց հայ առաքելական եկեղեցին ավիրի, սրբագործաններին ձերբակալի, վեհափառին, չգիտեմ, դատի, մենք կհավատանք, որ դու մերն ես։ Առաքելական եկեղեցին ինքը ուղղակիորեն վտանգ չի ներկայացնում Փաշինյանին, բայց իր գոյությամբ, իր ինքնության պահպանությամբ լուրջ վտանգ է ներկայացնում Թուրքիային եւ Ադրբեջանին։ Սա է խնդիրը։ Առաքելական Բայց Նիկոլի աթոռին, Նիկոլի աթոռին վտանգ չի սպառնում։ Անժելա, մի րոպե, էլի մի վայրկյան, էլի։ Անժելա, ուրեմն առաքելական եկեղեցին երբևիցե ընտրությունների ժամանակ չի մասնակցել, վեհափառը ընտրությունների թեկնածու չէ, վեհափառը երբևիցե ոչ մի պարագայում ընտրությունների մասնակցելու հայտ չի ներկայացրել, ինքը քաղաքական կոնկուրենտ չէ։ Երբ որ մենք սա խառնում ենք իրար հետ, միանգամից մի հատ տենց խառնաշիլա շփոթ ենք սարքում, մարդիկ չեն հասկանում, թե ինչի մասն է խոսքը։ Մարդկանց թվում է, թե սա անձնական կռիվ է վեհափառի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Այդ մտածողությունն է, այս դաշտը, Այսինքն միայն Էրդողանի եւ Ալիևի հրահանգն է։ Բայց եթե ինքը այս պահին գնացել է սրբազաններին ձերբակալել է, հարձակվել է, չկա այսպիսի բան պատմության մեջ հայ առաքելական սրբազաններին ձերբակալում է։ Եվ դրա զուգահեռ Ալիևը այսպիսի այլանդակ հայտարարություն է անում։ Հա, դա եմ ասում ես։ Սրբազաններին ձերբակալում է որպես հանգրվան վեհափառին ձերբակալելու համար։ Այսինքն ինքը սրբազանին ձերբակալում է, փորձում է հոգեբանական ճնշում գործադրել, որպեսզի վեհափառը հրաժարական տա, որպեսզի իր մարդուն նշանակի։ Սա է խնդիրը։ Այսինքն սրբազանները իր համար դառել են միջոց վեհափառին ձերբակալելու քայլ անելու համար։ Սա է գլխավոր հարցը։ Շատ լավ, մեկ հարց։ Հիմա եթե դուք ասում եք Էրդողանն եւ Ալիևն են այս խնդիրը դրել իր առջեւ, որ պիտի հեռացնես վեհափառին, իրենց կռիվը հայ առաքելական եկեղեցու դեմ է, թե կոնկրետ վեհափառի դեմ է։ Դու ասում եք կհանի, մեկ ուրիշին կդնի։ Դա գիտեք, ես մի բան ասեմ ձեզ, պարզաղորյան չեն ասելու, որ պիտի եկեղեցին վերացնես, իսլամական կարգեր հաստատես։ Իրանք ասում են եկեղեցին որ վերացնում ես, եկեղեցին որ նշանակես վեհափառին, նշանակես քո կցորդին, քո կցորդը արդեն կհայտարի նենց բաներ, որ մեզ դա արդեն ըստ էության կգնա արդեն պրոցես Հայաստանի փաստացի եկեղեցու կազմաքանդման գործընթաց։ Ինչպես որ ինքը կազմաքանդեց բանակը, կազմաքանդեց պետական կառույցները։ Այսինքն իրականում վեհափառին հարվածելով ինքը վերջնական կազմաքանդում է։ 21-րդ դարում ենք ապրում, 21-րդ դարում հիբրիդային պատերազմի մեջ ոչ մեկ չի ասում, որ դու եկեղեցին պիտի վերացնես։ Ինքը ասում է եկեղեցին վերացնես, ինչպես որ չեն ասում Հայաստան պիտի վերացնես։ Հայաստանը նշանակում են մի հատ մարդու, այդ մարդը սկսում է կազմաքանդել պետականությունը։ Այսինքն 21-րդ դարում ոչ մեկ չի ասում, որ մենք պետք է գանք Ռուսաստանը վերացնենք։ Ռուսաստանից տակից են քանդում։ Ոչ մեկ չի ասում, որ Ֆրանսիան պիտի վերացնենք, կամ տակից է քնում պրոցեսը։ Հիմա նույնը Հայաստանում տակից հիբրիդային պատերազմը։ Շատ լավ, դիմադրություն, այդ հարցը տվեցի ու բան։ Ալիևը տեսնում է այս ամենը, ինչ է նորից հարվածում, անընդհատ հարվածում ու անընդհատ ստորացնում Նիկոլին։ Ինչ է չի հայտարարություն, որտեվ ինքը ինչ պիտի թեքվի իր ընտրողներին ասի, ընտրողները ասի ամեն ինչ տալիս է, տեսնում են, չէ՞, մարդը պատրաստ է սրբազանների դեմ։ Հիմա մի հատ խոսեք այս գործ կարելու մասին։ Հիմա տեսեք Նիկոլ Փաշինյանը, դրա համար բանը այդ Կալասին, Մակրոնին, բանին բողոքում, ասում է հարգելի Մակրոններ, հարգելի բանը, ինձ աջակցեք, որտեվ Ալիևը շատ բան է ինձ ուզում, ինձ էս արդեն բացահայտ արդեն թուրքական խաղաթուղթ եմ բացել, բայց էլի շատ են ուզում, ինձ խնդրում եմ ինձ նենց արեք, որ ես վերջնականապես խայտառակ չլինեմ։ Նրանք էլ ասում են մենք չունենք ազդեցություն Ալիևի վրա, կարանք փորձենք Էրդողանի հետ խոսենք, բամբասենք, փսփսանք, բան անենք, բայց էս է իրավիճակը, այսինքն ինքը նվաստացման աստիճանը պատկերացրա, ինքը այնքան է նվաստացած, որ ինքը խնդրում է Մակրոններին, Կայա Կալասներին, Էրդողանին ինչի բան։ Էրդողանին էլ է խնդրում, ինքը բոլորի ոտերը ընկած խնդրում է, որ մի բան արեք, Ալիևը թուղթը մեզ ինչ շնորհի, որտեղ առանց թղթի ես որևէ շանս չունեմ վերարտադրվելու։ Բայց նույնիսկ ասեմ, դες թղթով էլ շանս չունի։ Մեր հարցումները ցույց են տալիս մեր Դրան կգանք էլի, ես ինքան հարցեր ունեմ ձեզ, պարոն Բոզյան։ Հիմա ինչ եք կարծում, հաջողելու է, նախ ինչպես է, դուք ասեցիք երեկ լսել եմ քննչական կոմիտեի ղեկավարին, ինչպես է կարում այս գործերը եւ տեսեք, քննչական ինչ մեթոդով եւ ինչով է երեկվա հայտարարությունները, թե ինչ ծրագրեր են իրենք բացահայտել, երբ որ ասում են, թե պետք է ավտոբուսներ վառեն, Իմիջիայլոց ոչ թե հայտնաբերել են մի քանի օրինական զենք, որ կա ցանկացած որսորդի տանը, տեսեք ինչ են հայտնաբերել։ Մանուշակագույն, չգիտեմ։ Դրանց էր որ պետք է, չգիտեմ, մեքենաներ վառել, բաներ, այն ինչ որ ինքը թվարկեց 2008 թվականի մարտի 1-ին կյանքի կոչվել է։ Այսինքն կյանքի կոչվել է այն ինչ որ ինքը քննչական կոմիտեին Նիկոլի այսինքն Նիկոլ Փաշինյանը այն ինչ որ մասնակցում էր այն զինված խմբավորման մեջ, որը մարտի 1-ին անում էր, քննչական կոմիտեն որ դա հայտարարում է, եւ երբ որ հայտարարում է, որ ինքը նեղված է, որ հասարակությունը իրեն չի վստահում, եւ միաժամանակ հայտնում է, որ իրեն Նիկոլ Փաշինյանը ցուցում չի տալիս, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան գրառումներով է ցուցում տալիս, երբ որ Նիկол Փաշինյանը ազգային ժողովում հայտարարում է, որ սաղին բանտ է նստացնելու, ԱԱԾ իր պատվալներն եմ նստացնելու։ Այսինքն փաստացի, երբ որ բոլորը գիտեն, որ այդպես է, եւ այս քննչական կոմիտեի բանը ղեկավար ծիծաղելի կարգավիճակի մեջ հայտնվելու ասում է, չէ, չէ, ինձ ոչ մի ցուցում չի տալիս, մենք ինքնուրույն ենք այս բաները բացահայտել, ուղղակի պարզ մի բան ասեմ ձեզ, այս կյանքը չի ավարտվում, չէ, սենց։ Մեկ տարի հետո ընտրություններից հետո իշխանությունը փոխվելու է, չէ։ Այդ քննչական կոմիտեին հայտարարել են հետեւյալ, երբ որ դու բացել ես ծրագիր, այդ ծրագրի հիման վրա դու պետք է գնայիր ձերբակալեիր արդեն Նիկոլ Փաշինյանին 2008 թվականի մարտի 1-ի գործով, որովհետև այն ինչ որ ինքը հայտարարում էր, այդ նույն ծրագիրը կյանքի է կոչվել մարտի 1-ին։ Ես չգիտեմ, թե այդ ծրագիրը այս պայդրությամբ կյանքի իրական է, թե ոչ։ Համարենք, որ ինչ որ խելագարներ կան, որ այդպես ծրագիր կարող են կոչել, բայց մենք գիտենք, որ 2008 թվականի մարտի 1-ին այդպիսի ավանտյուրիստներ կային, եւ այդ ավանտյուրիստները կյանքի էին կոչում, ավտոբուսներ էին վառվում, մեքենաներ էին շուռ տալիս, բաներ։ Նիկոլը կասի, ես դրա համար դատվել եմ։ Ոչ, դա վաղեմության ժամկետի խնդիր է։ Եթե դատվել է եւ իրան բանը ներում է շնորհել, դա նախկին իշխանության քաղաքականության արդյունքն է եղել։ Եթե քննչական կոմիտեի նախագահն այդքան սկզբունքային է, որ ինքը մտահոգված է Հայաստանում այսպես ասած բանի համար, ինքը պարտավոր է այդ գործը վերաբացի եւ Նիկոլ Փաշինյանի բերի այս, սա խնդիր է, իր համար է խնդիր, որովհետեւ ինքը ինքնախոստովանական ցուցմունքով հանդես եկավ փաստացի երեկ եւ այդ հարցը իրեն տալու են բանը իշխանափոխությունից հետո առաջինը, որովհետեւ այն քննիչները ինքը, որ հիմա այս գործը բացում են, մարդիկ հարց են տալու, բա դուք ինչի այն մարդու գործը չեք բացել, ինչի, երբ որ դուք տեսնում եք այս ծրագիրը կա, ընդ որում այս ծրագիրը կա թե չկա, դեռ հարցական է, որովհետեւ այս մարդու հանդեպ չկա ֆունդամենտալ անվստահություն։ Տեսեք, օրինակ, Աճապարյանի հետ կապված, դա ծիծաղելի մակարդակի։ Աճապարյանը ընդամենը 2024 թվականին, չգիտեմ, այս տարի ինքը իր մտորումների մեջ։ Պարոն Բոզյան, 23-ին ասեք, 24-ին էլ այսօրվա իշխանությունը ասել է, որ դա այնտեղ պրոբլեմ չկա։ Ուրեմն ինքը 23 ինքը մտորումների մեջ ասում էր, որ այս քաղաքական դաշտը չկայացած դաշտ է, գոյություն չունի, երկիրը ծանր վիճակի մեջ է, պետք է իշխանությունը փոխվի։ Բան ինքը մտորումների մեջ մարդը որպես մտավորական իր հուզմունքներն է ներկայացրել, այստեղ ոչ կոչ կա, ոչ բան կա։ Հիմա տեսեք, այն ժամանակ էլ դատախազությունը հասկանալի պատճառներով, որ Աճապարյանը ոչ մեկի պրոբլեմ չի, ինքը ասում էր, որ դա հանցանք չկա, որտեղ Աճապարյանը հետաքրքիր չէր ոչ մեկին, ինքը ոչ մի ծրագրի մեջ չի եղել։ Ինչի են հիմա ներքաշում։ Շատ պարզ, որտեղ ասեցի, որ իրենց գլխավոր նպատակը վեհափառն է, իրենց համար պետք է ցույց տան, որ կա մի հատ մեծ համաշխարհային դավադրություն, այդ դավադրությանը գլխավոր գլուխը վեհափառն է, տակից աշխատում է սրբազանների միջոցով, աջ թևով Բագրատ Սրբազանը, ձախ թևով աջ, այսինքն այս մարդկանց ծրագիրն Աճապարյանը հայտնվել է այս վիճակի մեջ, հանգաման քաղաքական իրավիճակը փոխվել է, քննչական կոմիտեն ասում է, մենք հիմա այդ գործը բացում ենք։ Այն ժամանակ քաղաքական իրավիճակը այլ էր, դեռ եկեղեցու պահանջ չկար, Էրդողանը տենց խնդիր չէր դրել իր առաջ։ Այդ տենց Աճապարյանը ազատ հանգիստ կարար իր մտորումները շարունակել ասել։ Էս է իրավիճակը, Անժելա ջան, այսինքն մենք պետք է հստակ հասկանանք, թե այս մարդիկ ինչի համար են դնում, ինչ նպատակ են դնում, բայց մի բան էլ կարող եմ ասեմ։ Սա ցույց է տալիս նաև, գիտեք ինչի մասին, իսկապես ընդհանրապես երբ որ մենք խոսում ենք իշխանության փոփոխության մասին, 21-րդ դարում ընդհանուր առմամբ եմ ասում, քաղաքագիտական, քաղաքակրթության մակարդակը այնպիսին է, որ աշխարհում բոլոր իշխանափոխությունները, հատկապես քիչ թե շատ իրենց ցիվիլ համող երկրներում, կատարվում է խաղաղ անհնազանդության սկզբունքի միջոցով կամ ընտրությունների միջոցով։ Զինված խմբավորումներ սարքելը, կազմակերպելը այդ ավանտյուրիստների գործն է, բայց այդ ավանտյուրիստները բոլոր տեղերի մեջ կան եւ իշխանությունը միշտ իր բանը մարդկանց ներդրում է այդ բաների մեջ, որպեսզի այդ բանով կարողանա ամբողջ քաղաքական դաշտը վրա կարի այդ բանը։ Այսինքն այս մարդը Նիկոլ Փաշինյանը հասկանալով, որ ընտրությունների ինքը որևէ շանս չունի եւ ստիպված ինքը կատարում է Էրդողանի եւ Ալիևի պահանջները, ինքը նաեւ վախենալով ինքը հիմնական իր մրցակիցներին փորձելու է խաղից դուրս անի։ Ոնց անի։ Սաղի վրա կարի, որ այդ մարդիկ ուզում են ոչ ընտրական պրոցեսով իշխանություն փոխել։ Այդ ա ուզում կարի։ Հիմա դրա համար ես ինչ եմ ասում, այն խոսույթը, որ ասում են, թե մենք ընտրություններով պետք է չգնանք, մենք պետք է ուրիշ ճանապարհով գնանք, այդ խոսույթը նպաստում է Նիկոլ Փաշինյանի համար, որովհետև այսօրվա դրությամբ Եթե մենք տենց գնանք, հասնենք մինչև 2026 թիվ, գործիչ չի մնալու դրսում, բոլորին տանելու է բանտերում նստի։ Դրա համար ես չեմ ասում, դրա համար ես նորից եմ կրկնում, նորից եմ կրկնում, հետևյալ դարում է, 21-րդ դարում այս ժամանակ աշխարհում չկա երկիր, որտեղ ընտրությունները փոխվի, բանը, իշխանությունը փոխվի ընտրական միջոցով կամ խաղաղ անհնազանդության տարբերակով։ Երկու տարբերակ կա, երրորդ տարբերակ գոյություն չունի։ Փոխվի թե չփոխվի, փոխվում է դրանով։ Սիրիայում ոնց փոխվեց։ Սիրիան դա Միջին Արևելք է։ Եթե ուզում ես Սիրիայի ճանապարհով գնանք, դա ապագա չի, որովհետև եթե զինված խմբավորումը գա փոխի, դա ոչ մի երաշխիք չկա, մենք լավ, մենք կարող է շատ ավելի վատ վիճակի մեջ հայտնվենք։ Դա այդ դրա համար այդ քաղաքական գերագիտության խնդրի պակասն է, որ մեր ժողովրդի մեջ կա, որից օգտվում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Ես դրա համար եմ ասում, մեր այսօրվա գլխավոր թշնամիները Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է եւ այն շրջանակներն են, որոնք այդ խոսույթով աշխատում են եւ հիմք են տալիս Նիկոլ Փաշինյանին այսպիսի պրոցեսներ տանելու համար։ Հիմա գանք եկեղեցու դիմա, եկեղեցին ունի, գանք, հետո գանք ընդդիմության մասին խոսենք։ Եկեղեցին ունի այդ դիմադրողականությունը, ինչ ցույց տվեց, որ գնաց երկու սրբազանի վերցրեց։ Իր մոտ չի հաջողում արդյոք։ Եկեղեցին այդ տիպի այդ խնդիրը պետք է լուծի հասարակությունը, որովհետև ունի մեր հասարակությունը։ Տեսեք, երբ որ ես հիմա ես ասեմ, երբ որ իշխանությունը հայտարարում է, որ ինքը պետք է գնա եկեղեցու հետևից բան, դա սահմանադրության ուղղակի խախտում է, որը հետևելու է իր հեռացմանը, բայց այդ խնդիրը, քանի որ սահմանադրության խախտումը դա արդեն քաղաքական խնդիր է, քաղաքական ուժերը պետք է աջակցեն։ Եթե եկեղեցին մտնի այդ պրոցեսի մեջ, Նիկոլ Փաշինյանը կասի, տեսեք, եթե բանը դուք ինձ մեղադրում եք, որ ես մտնում եմ եկեղեցու դաշտի մեջ, եկեղեցին իմ դաշտի մեջ է մտնում։ Այսինքն, որպեսզի մենք հիմք չտանք իրան եկեղեցու դաշտի մեջ։ Այսինքն եկեղեցին այնուհանդերձ իրեն շատ ճիշտ պահեց։ Իհարկե ճիշտ է պահում։ Ինքը ճիշտ է, այսինքն քաղաքական դաշտի գործարար զարմանում եմ, որ դուք տենց պարզ չի որ ճիշտ է պահում։ Եկեղեցին ուզում եք, որ ինքը մտներ քաղաքական, չէ, դառնար քաղաքական ուժ։ Դե ծիծաղել է դա, կներեք, հիմարության, անմեղսունակության վերջի աստիճանն է։ Եկեղեցին իրան ճիշտ է պահում եւ հիմք չի տալիս, չնայած Նիկոլ Փաշինյանը դրանց խելագարվում է, ինքը ուզում է հիմք ներքաշի, ներքաշի չի ստացվում իր համար։ Ինքը չի, դրա համար, բայց որպեսզի իրան կանխել, ոչ թե եկեղեցին պետք է կանխի, մեր հասարակությունը, քաղաքական հասուն դաշտը պետք է կարողանա կանխի այդ պրոցեսը։ Ինքը պետք է պատնեշ դառնա եկեղեցու համար, որպեսզի ցույց տա, որ այս մարդու հակասահմանադրական խնդիրները հիմք են իրան հեռացնելու պրոցեսը։ Հիմա այն պահը, երբ որ գնացին Բագրատ Սրբազանի ուղղությամբ, գնացին հատկապես Միքայել Սրբազանի ուղղությամբ, ինչու հատկապես, որովհետև ինքը գտնվում էր այդ պահին մայր տաճարում, եկեղեցում էր գտնվում, դուք տեսաք այդպիսի բան, դիմադրություն, չգիտեմ, հանրային, քաղաքական, առաջ եկավ մի հատ ինչ-որ առաջնորդ, լիդեր, ուժ, որ կարողանար այդ ամենը չտեսա։ Ես դրա համար տեսեք, ես այդ այդուամենակ այն տեղն է, որտեղ մենք պետք է անկեղծ ասենք, ուրեմն քաղաքական դաշտում այսօր պետք է միասնական մթնոլորտ, ոչ թե գզվռտոց, ոչ թե իրար փորթափել, ոչ թե իրար չգիտեմ ինչ, այլ պետք է միասնական մթնոլորտ։ Միասնական մթնոլորտի պայմաններում այս իշխանությունը դատապարտված է։ Եթե միասնական մթնոլորտ լինի, եթե միասնական կոորդինացված որոշումներ կայացվեն, այլ ոչ թե տակից գոտկատեղից իրար խփելով զբաղվեն, այդ ժամանակ Դե չի լինում։ Հիմա եկեք ընդունենք, պարոն, հիմա դե եկեք ընդունենք, որ դա տեղի չի ունենում։ Չգիտեմ, կա ինչ-որ մեկը, որ կկարողանա մոբիլիզացնի, իր վրա վերցնե, օրինակ, ինչ-որ մի, որ ասում են, լավ, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը իրենց սպառել են, արդեն ժամանակավորել են, չեն կարողանում, արձագանք չեն կարող, տարիքն առած են, չգիտեմ, ինչ են, այսպիսի բաներ են ասում։ Դուք տեսաք ինչ-որ մի գործչի, որ կարողանար այդ ամենը իր վրա վերցներ, կոչ աներ, չգիտեմ, ինչ-որ բան։ Կա այդպիսի բան, այդպիսի ուժ։ Ես չեմ ուզենա տես գնահատականներ տան, սպառել են։ Ես չէ, ես չեմ մտածում, ես ասում եմ, բաներ են ասում։ Դուք տեսաք այդպիսի մեկի, տեսաք։ Ես ուրիշ բան եմ ասում, որ ընդհանուր առմամբ մեր կապ չունի, անկախ տեղ ոչ թե լիդերը պետք է, այդ գիտակցությունը պետք է բոլորի մոտ լինի, որ միասնական դաշտի ձևավորումը պետք է միասնական, այդ գիտակցությունը պետք է բոլորի մոտ։ Դե հիմա մեր հանրային գիտակցության մեջ անգամ այդ սարսափելի վտանգը, որ ինքը հարձակվել է հայ առաքելական եկեղեցու վրա, որ դա պետության վրա հարձակվել, չունի այս հասարակությունը։ Հիմա տեսեք, հասարակությունը շատ լավ ունի, հասարակությունը ուներ 1000 մարդ էլ գնաց է պաշտպանելու։ Հասարակություն ունի այդ դաշտ, գնդակը գտնվում է քաղաքական դաշտում։ Պարոն Բոզյան, հասարակությունը ուներ, Էջմիածնի Արմավիրի ժողովուրդը ուներ այդ գիտակցումը, հարձակվել են այնտեղ, որ իրենք կարող էին 5 րոպե հետո հասնեին, 1000 մարդ է դուրս գալիս։ Անժելա ջան, ես Ուր էին այդ մարդիկ։ Բա ասում եք հիմա եկեք, ես էլ եմ ձեր նման տենց ասում, մեր ժողովուրդը, մեր չգիտեմ ուր են։ Ինչի՞ դուրս չեկաք, ասեք Արմավիրի ժողովուրդ, մինչև Երևանից գային հասնեն, ինչի՞ դուրս չեկաք։ Սրբազանի, Բագրատ Սրբազանի 24 թվականի շարժման ժամանակ 50-ից 60 հազար մարդ էր, չէ՞, հավաքվել։ Այսինքն մարդիկ երբ որ տեսնում են, որ կա միասնական ձգտում, միանգամից կոնսոլիդացվում են։ Մարդը որ տեսնում է, որ գզվռտոց կա այնտեղ, անազնվություն են տեսնում։ Պարոն Բոզյան, որտեղ այստեղ հայտնվեց Բագրատ Սրբազանը եւ բոլորը ակամայից եկան հավաքվեցին։ Հիմա ցավոք սրտի չունենք այն մեկը, որ ուզեն թե չուզեն, գան հավաքվեն իր շուրջ։ Ես սենց ասեմ ձեզ, մի շտապեք, մի շտապեք, որտեղ ամեն ինչ իր ժամանակը։ Թուրքիան է շտապում։ Թուրքիան է շտապում։ Բայց հիմա տեսեք, հիմա եկեք, Մերկելն է շտապում։ Մեր խոսակցությունը չմնի, ես նորից եմ կրկնում։ Ես ասում եմ հետեւյալը, այդ անհրաժեշտությունը կա, Ես համոզված եմ, որ այդ անհրաժեշտությունը կյանքի կոչվելու է, որովհետեւ այն շրջանակները, որ տեսնում են, որ հաջողության չեն հասնում, իրանք օբյեկտիվորեն են հասկանում, որ այս ձևով արդեն այլևս շարժվել իմաստ չունի։ Այսինքն պետք է այլ մտածողություն, այլ ձև, այլ պատկերացում։ Եվ ես համոզված եմ, որ այդ սիտուացիան գալու է։ Որովհետև ես նորից եմ կրկնում, նույն վիճակը կա նաև, կար նաև այլ երկրների փորձն է ցույց տալիս։ Նու հարևան մեր Վրաստանի փորձը ամենալավագույն Դե փորձն միշտ չէ, որ նույն օրինակը ասես կարելի է հագցնել, այդպես չի, որ միշտ կարելի է։ Հայ ժողովրդի բանը մտածողությունը, պատկերացումները 10 անգամ ավելի ցածր են։ Ես համաձայն եմ, որ Վրաստանի Չէ, ներողություն, բայց դուք ինչա ուզում եք ինձ համոզել, որ եթե մենք միասին նստեինք, զրուցեինք 2016 թվականին եւ ասեինք մի հատ գործիչ է հայտնվելու, որ Արցախը գնում է Պրահայում, հայտարարում է, ասում է Ադրբեջան է, հանգիստ գալու էր Հայաստան, հետո Արցախը շրջափակել է տան, հետո այդ մարդը 5 տարի են, իսկ ասեիք ապուշ ես, ինչ ես դուրս տալիս։ Այդպես է թե այդպես չի։ Դուք ասեիք այդ ուժը գնում է հայ առաքելական եկեղեցու վրա, 1000 մարդ է դուրս գալիս, ասեք, այդ ինչ ես ասում։ Այդ պրետենզիան ուղղեք քաղաքական դաշտին։ Այդ քաղաքական դաշտին ուղղեք, ես ասեմ ձեզ, դա այդ քաղաքական դաշտի ամոթն է, որը, բայց այդ ամոթը ուրիշ պատճառով է, դա ոչ թե բան, պարզապես տկարության արդյունքն է, քաղաքական դաշտի տկարության արդյունքում է, որ այս մարդը 7 տարի մնացել է, այս մարդը փաստացի 500 հատ մարտի մեկ է սարքել, տես մարտի մեկին 10 մարդ էր զոհվել, պատերազմի ժամանակ 5000 մարդ, այսինքն 500 մարտի մեկ սարքած մարդը առանց ամոթի ելնում է խոսում է մարտի մեկի մասին եւ պատասխան չի ստանում տենց։ Դա ինչի մասին է խոսքը։ Որ քաղաքական դաշտը տկար քաղաքական դաշտ է։ Ես ուրիշ բան չեմ կարող ասել։ Այս ժողովուրդը ինչ մեղք ունի։ Այս ժողովուրդը գնում է ընտրությունների ժամանակ ընտրում է իրան։ Այս ժողովուրդը ընտրությունների ժամանակ գնաց Փարաքարում ընտրեց, Գյումրիում գնաց ընտրեց։ Ժողովուրդը, ժողովրդին բան մեղադրել չի կարելի, ժողովուրդը բառից բուրի Ահա, պատերազմից հետո էլ գնաց Նիկոլին ընտրեց, 18-19-ին գնաց այդ թիմին ընտրեց։ Ես մի բան ասեմ ձեզ, 21-ին չգնաց ընտրեց։ Անժելա ջան, ես մի բան ասեմ, ախր շատ դեստրուկտիվ մտածողություն է մեղադրել ամեն ինչը ժողովրդին ու արդարացնել ամեն ինչը, չգիտեմ ինչով։ Ծիծաղել այդ մտածող այդ ժողովուրդը չես, էլիտային էլ եմ, ընդդիմադիր էլիտային էլ եմ մեղավորը բացառապես միայն էլիտան է, քաղաքական վերնախավն է, որտեվ ժողովրդին մեղադրել պետք չի։ Եթե դու ինչ-որ բան սխալ ես անում, ես միայն դրա մասին նաև գրեցի էլ դրա մասին, երբ որ Սամվել Կարապետյանի կերպարը առաջ եկավ, այսպես չասեմ հայտներ կացեց, ուղղակի այդ մարդը պարզ հայերենով ասեց, որ եթե դուք հարձակվեք իմ եկեղեցու վրա, ես տեր եմ այդ եկեղեցուն։ Սա ասեց։ Իմիջիայլոց այսօր մեկ հետ խոսում էի, շատ ճիշտ ասեց, մենք պիտի հպարտանանք, չէ, որ օտար երկրում մեր երկու հայրենակիցներ, մեկը լուրջ գիտնական, մտքի բանի տեր Ռուբեն Վարդանյան, մյուսը այսպես գնացել է գործարար, միշտ ասում եմ, վայրի օրենքներ բարքերով կարողանալ 90-ականներից հասնել նրան Ռուսաստանը, որ այսօր ամենա բան հայտնի գործարարների մեջ անունը մտնի Սամվել Կարապետյանի եւ ինչ ասեմ իրենց բարերարության մասին, թե ինչ են արել Հայաստանի համար, այդ բանը իմիջիայլոց ես ամեն օր դրա մասին եմ խոսում, իրական ոնց որ Մայր Թերեզան էր ասում, իրական բարերարությունը, բարեգործությունը սա է, լուր։ Լուր։ Տեսեք, ես մի բան ասեմ Եվ այսօր մենք այդպիսի երկու մեծ անհատականություններ ունենք, ասենք երկու միլիարդերներ ունենք, որոնք ընդ որում ոչ թե տարել են, տվել են։ Այս երկրի տվել են, տվել են, մեկը Երևանի բանտում։ Շշմել մեկը Բաքվի բանտում, Տեսեք, սա ձեզ պետք է հուշի, որ այդ պրոցեսները զուգահեռ պրոցեսներ են, միասնական կենտրոնից կոորդինացված, որ մեկը բանտում է հայտնվել Բաքվի, մեկը Երևանի բանտում, բայց ես նորից եմ ասում, հասարակությունը սա տեսանելի է, Սամվել Կարապետյանը իսկապես իր հիմնական գումարները աշխատել է Ռուսաստանում, Սամվել Կարապետյանը նաև մեծ բարերար է, Սամվել Կարապետյանը նաև Քրքրքանի կրկնակի միլիարդին հասնող միայն բարերարություն արել։ Բանաձև է տվել իր համար, իր թիմի համար, իր շրջապատի համար, նաև ժողովրդի համար նաև տեսանելի է։ Եվ ինչպես որ Իվանիշվիլին ժամանակին, Իվանիշվիլի հանդեպ էլ Սաակաշվիլին տես քայլերի դիմեց։ Հետո ժողովուրդը գնաց եւ իր արդյունքը տվեց ընտրությունների ժամանակ։ Այնտեղ չասեցին, որ պետք է ժամանակ չունենք, եթե հանկարծ 5 օր ուշացնենք, կարող է Վրաստանը գետնի տակ անցնի բան։ Եվ այդ ժամանակ շարունակեմ, այդ ժամանակ իրանք նախապատրաստվում էին իշխանություն փոխելու համար։ Նախապատրաստվել իշխանության փոխելը դա հսկայական աշխատանք է։ Նախապատրաստվել նշանակում է կառույցներ սարքել ամբողջ երկրով մեկ, նշանակում է երկխոսության մեջ մտնել գյուղացիների հետ, բանվորների հետ, բիզնեսի հետ, այդ աշխատանք է նշանակում, հասկանում եք։ Հիմա մեր հասարակությունը Սամվել Կարապետյանից եւ իր պահանջում է գործողությունների ծրագիր, ոչ թե խոսույթ, այլ գործողությունների ծրագիր, թե ինչ պետք է նախապատրաստենք։ Մի վայրկյան, էլի Անժելա, մի վայրկյան։ Ախր այդ միջավայրը, այդ կուլտուրան, քանի որ Հայաստանում գոյություն չունի, Վրաստանում գոյություն ունի, Վրաստանի ժողովրդի մակարդակը կներեք, մի կարգով ավելի բարձրական Հայաստանի, դա ցավոք սրտի եմ ասում, ես ողբերգություն է, բայց փաստ է։ Իրանք մի կարգով ավելի առաջ են գնացել պետականության իմաստով, քաղաքացիական գիտակցությամբ, քան մենք։ Մենք հետամնաց ենք իրանցից մի կարգով։ Բայց նույնիսկ մենք 10 կարգով չենք մնացել։ Մենք աֆրիկյան ժողովուրդներից բարձր ենք, քանի որ աֆրիկյան ժողովուրդներից բարձր ենք, մենք պարտավոր ենք գոնե իրանց հաջողված օրինակը մեր մոտ կյանքի կոչենք։ Հիմա այս մարդուց գործողություն են պահանջում։ Գործողություն ինչ է նշանակում։ Ոչ թե գնանք բռնենք, ջարդենք, ասենք ժամանակ չկա, 5 օր է մնացել, այլ նախապատրաստվել իշխանափոխության համար։ Նախապատրաստել նշանակում է տեղերում կառույցներ սարքել, աշխատանք տանել, բոլոր շերտերի հետ աշխատել, ժողովրդին ոչ թե երևանյան տուսովկա սարքել եւ բամբասանքներով զբաղվել եւ բանը ինտրիգներով զբաղվել, ասենք 1000 հոգի կամ 2000 հոգի հավաքելով, այլ ժողովրդի հետ աշխատելով, ժողովրդին կամաց-կամաց ոտի հանել, այն ինչ որ 88 թվականին Ղարաբաղյան շարժման ժամանակ կյանքի կոչվում էր։ Էս ա պետք, էդ են պահանջում, այն ինչ որ արեց Իվանիշվիլին Վրաստանում։ Ինչ արեց ինքը։ Ինքը այդ կառույցները սարքեց, հետո այդ կառույցները ընտրության ժամանակ եկան ու հաղթեցին, ու ջախջախիչ հաղթանակ տարան։ Ընդ որում Սաակաշվիլին հսկայական ընտրակաշառքի մեքենա էր աշխատած, բայց չօգնեց։ Սա է ամբողջ խնդիրը, սա պարզ խնդիր է, պարզ։ Բայց այս քո քաղաքական վերնախավը, քանի որ դեբիլներից է հիմնականում Բայց նաև Սամվել Կարապետյանից իրենց կողմից հնչում էր՝ մի քաղաքականացրեք։ Հիմա եթե այս մարդիկ սկսեն բան անել, կառույցներ ստեղծել, մարդը ինքը, այդ մարդիկ, որ տենց բան ասում են, ուզում են ասեն, որ մեզ, մեր խնդիրը մի շահարկեք, որտեվ իրանք իսկապես, քանի որ չգիտեն, թե ինչ քայլ պետք է անել, իրանք ներվայնանում են, որ իրանց անունը օգտագործելով մյուսները Բա ինչ եք առաջարկում։ Իրանք նյարդայնանում են, ոնց եք պատկերացնում։ Դրա համար եմ ասում, քանի որ այս պառակտված քաղաքական դաշտը կա, այս պառակտված քաղաքական դաշտը բոլորին խանգարում է արդեն։ Մեր ժողովրդին է խանգարում, այս սրբազաններին է խանգարում, սաղին խանգարում, Հայաստանին է արդեն խանգարում։ Սա պարզ խնդիր է։ Այսինքն սա պետք է ինչ է պետք։ Պետք է միասնական մի հատ միջավայր ձևավորել, որ նույնիսկ եթե դու իրար չեք սիրում, բայց ավելի շատ սիրում եք Հայաստանում, քան իրար ատում եք, դուք պետք է միավորված մի հատ բջիջ, մի հատ կենտրոն սարքեք եւ այդ կենտրոնում սկսեք արդեն կոորդինացված աշխատանքը։ Երբ որ դուք դա արեցիք, կտենաք իշխանությունը ինչքան թույլ է։ Իսկ երբ որ դուք ասենք իրար պարարտված գնում եք, այդ իրար փոր եք թափում, իշխանությունը դրանից ծիծաղում է ձեր վրա պարզապես։ Այն ինչ որ հիմա կատարվում է։ Սա է ամբողջ խնդիրը։ Հա, բայց դուք չեք տեսնում, որ դա ավելի խորանում է, ոչ թե հակառակ։ Ես դրա համար եմ ասում, հիմա ինչքան որ խորանում է, պետք է ձևավորել մի հատ բջիջ կենտրոն, որ կոնսոլիդացիայի խնդիր լինի։ Այդ կենտրոնը պետք է զբաղվի ոչ թե ավանտյուրիստական ծրագրերով 7 օր հետո իշխանությունը փոխել կամ 15 օր հետո չգիտեմ ինչ անել։ Դա հիմարություն է, դա անգրագետների եւ անմեղսունակների քաղաք բանա, ծրագիր է։ Պետք է նախապատրաստվել, աշխատանքներ տանել ժողովրդի մեջ, որպեսզի ժողովրդին բացատրական աշխատանքներով ոտքի անել, որպեսզի ընտրությունների կա, լինի դա արտահերթ ընտրություն կամ հերթական ընտրություններով իշխանությունը փոխելու համար։ Եթե այդ պրոցեսը ավելի արագ գնա, ես համոզված եմ, որ հնարավոր կլինի նույնիսկ արտահերթ ընտրություններով Դե մենք ցավոք սրտի չունենք այդ անհատներն ու անհատականությունը, որ կարողանա իրար շուրջը Ամեն ինչը սկսում է, մի րոպե, ամեն ինչը սկսում է մարդկային գիտակցությունից։ Եթե ամեն մարդը իր տեղում, դու քո տեղում, ես իմ տեղում, Պողոս իր տեղում, այդ գիտակցություն ունենա։ Դե քանի գործիչ գիտակցեցին, գնացին եկեղեցու։ Տեսեք, որովհետև տեսեք, հիմա գիտեք մեր մոտ ինչ գիտակցություն կա։ 5 րոպե Չէ, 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 մեր մոտ էս չի, մեր մոտ ասում է, ես իմ կոմֆորտի մեջ մնամ, այն մեկ էլ նրան ասում ես, դու ինչ ես անում, ասում է, դե գիտեք, այնա բան արե, թող նա անի։ Դե գիտեք, բան եմ ասում, ես նրանց չեմ անում, ես ասում հասարակության, հանրային դաշտում պետք է մի հատ գիտակցություն լինի, որ պետք է մենք իսկապես միասնական կոորդինացված համակարգ սարքենք։ Այդ կոորդինացված համակարգով արդեն Բոլորը սպասում են դրան, ուր ա։ Ուր ա։ Բա ինչ կա, ասում են, այսինքն ձեզ թվում է, որ օրու մեջ ես իմ քանի մարդ գալիս է այստեղ մեր դուռը թակում է։ Ինչի՞ ա գալի, որովհետև ոչ ձեր մոտ կարող ա գա հարցերը լուծեն, ոչ այնտեղ, ես էլ ասում եմ, ինչի այնտեղ չեք գնում, ինչի այնտեղ չեք գնում։ Ա, գնում ենք, ոչ մեկ մեր երեկ Քարակերտից զանգել են, ասում է, ավեր ա, բանը, կարկուտն եկել ա, հողին հավասարացրել ա, իշխանությունը չկա, ընդդիմությանը զանգում ենք, ձայն չկա, այն չէ, անտերուդու ժողովուրդը մնում ա։ Ճիշտ ես, համաձայն եմ։ Հիմա հարց եմ տալիս։ Հիմա ըստեղ այս ժողովուրդը մեղք ունի, որ դու ասում ես ժողովուրդը սենց արեց, ժողովուրդը նենց արեց։ Ժողովուրդը անտեր վիճակի մեջ հայտնված, անտեր վիճակի մեջ ժողովուրդը ինքը շատ լավ հասկանում է ինչ է կատարվում եւ գոյություն չունեցող քաղաքական դաշտի պայմաններում։ Դրա համար եմ ես ասում, հիմա ըստեղ, որպեսզի մենք կարողանանք այս իրավիճակը փոխել, իսկապես պետք է մենք նորովի ստեղծենք նոր քաղաքական վերնախավ։ Լավ, մի ուրիշ հարց եմ տալ։ Տեսեք, հիմա ինչ որ սենց մարդիկ գլուխ են բարձրացնում, գրում են այստեղից, այնտեղից ինչ որ փողեր են կպցնում, ներողություն բառիս համար, բայց իրականում այդպես է։ Եվ մոտեցումը էս է, տարբեր ուժերի, բաների սենց հանդիպում են դրանց հետ, մոտեցումն էս է, բանը, եկեք, գիտեք ինչ անենք, մենք երկուսին էլ խփենք, նախկիններին էլ խփենք, Նիկոլին էլ խփենք, մենք երրորդ ուժն ենք, այ դու արի մոտ բան, ինչ վատ բան է տեղի ունենում։ Դե ես դրանց, ես դրանք Չէ, դրանք չեն Անժելա ջան, ախր մենք, որպեսզի մենք բամբասանքի դաշտի մեջ չհայտնվենք, այդ մարդիկ հետաքրքիր են։ Երբ որ մենք ասում ենք ստեղծենք մի հատ էսպիսի մի բան, չգիտեմ ինչ, միանգամից է դա հրապարակ Անժելա ջան, դու ոչ թե ուրիշներից արի փորձենք բողոքել, այ մենք մեր քայլը անեցինք մեր մոտ։ Եթե մենք մեր քայլը ճիշտ քայլը արեցինք, Մենք քայլեցինք, համոզված եղի, որ հասարակությունը ճիշտ կկողմնորոշվի, որովհետեւ մենք պետք է զբաղվենք ոչ թե այն բանով, թե ուրիշները ինչքան վատն են, մենք պետք է մեր ճանապարհով գնանք առաջ։ Մենք պետք է մեր ճիշտ քայլերը Դե անենք։ ճիշտ է, բայց մենք եթե մենք չենք տեսնում այդպիսի ուժ, ասենք կարող էր այդպիսին դառնալ Հայ հեղափոխական դաշնակցությունը, բայց ցավոք սրտի կրկնում, նորից եմ կրկնում, դու առաջին հերթին դու քեզ տես դրա մեջ, դու մի բան ասեմ, հայտնի ռուս փիլիսոփա Գրիգորի Չէ, ես ամեն մեկը կիմանայ ինքը ինչ կարող է, ինչ չի կարող, ոնց չի փիլիսոփա Գրիգորի Պաբերանցը, գիտես ինչ էր ասում։ Շատ լավ միտք ուներ, ասում էր, երբ որ մարդը հենարան է ման գալիս ինչ որ մի հատ վե բանի մեջ, անձի կամ գաղափարի մեջ, նշանակում է մարդը մտովի թոփալ է։ Մարդը որ թոփալ է, կաստիներով ման է գալիս, չէ, ֆիզիկապես։ Մարդը ոչ չունի, դա որ թոփալ է, չէ։ Մարդը որ մտովի ինքը պատրաստ չի ինքնուրույն մտածելու եւ ման է գալի ինչ որ մի հատ կումիր, ինքն էլ մտովի է թոփալ։ Հիմա մենք եթե մենք մտովի թոփալ, եթե մենք մտովի թոփալությունից դուրս գանք, այս ժողովրդին էլ ցույց տանք, որ հասկանալի է, բայց նաև ամեն մեկը հասկա։ Չէ, չէ, կումիրի հարցը չէ։ Ես չէ, սպասեք, ամեն մեկը գիտի, չէ, ինքը ինչ կարող է անել։ Հիմա ես կարող եմ, կարողանամ, չի, չեմ կարող, չէ։ Գիտեմ, չէ, որ դա իր ֆունկցիան ինչումն է։ Ամեն մեկը իր դաշտն է, դու քո դաշտում շատ լավ դաշտ ես։ Դու կոնսոլիդացնող համակարգ ես, քո դաշտում շատ ճիշտ բաներ ես դնում, շատ առողջ բաներ ես դնում։ Ամեն ինչ դու քո դաշտում, մյուսները այդ նույն այդ դաշտում եթե բոլորը շարժվեն, այդ ոնց որ դու ես հիմա շարժվում։ Հասկանում ես։ Մենակ մի բան է պետք ստեղ։ Պետք չի շտապ բանը արհեստական շտապողականության խնդիր դնել, որտեղ այդ արհեստական շտապողականությունը մարդկանց մոտ հուզական բաներ է առաջացնում եւ հիասթափությունը խորանում։ Եվ հիասթափություն առաջացնում։ Հասկանում ես, դա ճիշտ չի։ Ռացիոնալ, նաև ռացիոնալ մոտեցումներ են պետք, այսինքն պետք է նաև կոնսոլիդացված դաշտ եւ ռացիոնալ մոտեցումներ, որտեղ ավանտյուրիզմ չլինի։ Ավանտյուրիզմը խանգարում է, ավելին կարամ ասեմ, իշխանությունը իր լրտեսների միջոցով ներդնում է այդ բաների մեջ, որպեսզի այդ ավանտյուրիստների խորախոսը ուժեղացնի։ Դե տեսեք, հիմա մենք ինչ տենց է եղել։ Դե աշխարհի բոլոր ցարական Ռուսաստանից սկսած մինչև մեր ժամանակները գնացեք արագ սարեք, հա։ Միշտ սադրիսիներ է մտցրել։ Բայց հիմա տեսեք, պարոն Բոզյան, մի կողմից ասում ենք, տեսեք, չպիտի շտապել, որտեվ այդ ոգևորությունը հիասթափություն է բերում, մյուս կողմից ասում ենք, մյուս կողմից ասում ենք, մենք ոչ մենք շտապել է պետք, բայց շտապել պետք է աշխատանքի իմաստով է շտապել։ Ահա, մյուս կողմից էլ հասկացա, մյուս կողմից էլ ասում եք, այս կառույցները սա, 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 եկեք մի հատ ստապ դատենք, ինչ որ մի բան արվել է այդ ուղղությամբ կա։ Բայց դա համար եմ, բայց մենք ինչ ենք խոսում։ Հա, մենք խոսում ենք հետևյալը, հատիկները անգամ չկա, որտեվ այդ խոսույթը չկա։ Հիմա մենք որ խոսում ենք այդ խոսույթով, մենք դրական բան ենք անում, որտեվ այս տիպի խոսույթ չկա քաղաքական դաշտում։ Այս քաղաքական դաշտում հետևյալ խոսույթ կա։ Բամբասանք մակարդակի Նիկոլը սենց արեց, Նիկոլը չէ, եկեք ասեմ ինչ կա։ Օրինակ հերթով գանք։ Վանեցյանը մտածում է, ես տեղերում մի երկու այսպիսի տարբեր տեղերում կստեղծեմ մարմիններ, ընտրության ժամանակ դա կդառնա շտաբ, այնտեղ կաշխատացնեմ։ Գագիկ Ծառուկյանն ասում է, թաքնվեմ մի մասին մոռանամ բան, ցույց տամ, որ ես դեռ ես կամ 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 բարև ձեզ, արձան եմ դնում, կթողնեն, չեն թողի, չգիտեմ, տակից փոքրիկ մոքրիկ ինչ որ սենց պուճուր մուճուր ինչ որ բարերարություն բան կանեմ, ինչ որ մարդկանց հետ կհանդիպեմ, այդ բաները տեղում կպահեմ, ինչ որ մի պահի գուցե սենց պետք է։ Սենց առանձին առանձին ինչ որ սենց թեթև ինչ որ բաներ են։ Հայ հեղափոխական դաշնակցության դեմ էր այդ մենք իրար փորձենք լսենք, հա, ես ինչ եմ ասում։ Ասում եմ հետևյալը, որ հիմա պետք է գործողությունների ծրագիր, ոչ թե խոսքեր, այլ գործողությունների ծրագիր, որպես այդ գործողությունների ծրագրի մեջ լինի իմաստ, միտք, առաջարկություն, թե մենք ինչ երկիր պետք է սարքենք։ Այդ գործողությունների ծրագրով պետք է մենք կառույցներ սարքենք ամբողջ Հայաստանով մեկ, եկեղեցուն պաշտպանելու, Սամվել Կարապետյանին եւ ընդհանրապես բիզնեսը պաշտպանելու, Հայաստանի տեսլականը, ինչի վրացիները ասեցին։ Մենակ չասեք, կլոր սեղաններ անենք, պանելային քննարկումներ անենք, ու այդ ժամանակ բա էս էս այս քաղաքական դաշտը։ Հենց ասեք, ասեք հիմա մենք կլոր սեղանի շուրջ քննարկենք, հե լավ այն պրծանք, վայ Հովհաննիսյանը վերջացեց, էլ չի անում։ Պանելային քննարկումներ անենք։ Մի րոպե, որպեսզի մենք հեգնանքի դաշտ չմտնենք, որովհետև հեգնանքի դաշտի հակառակ կողմը ավանտյուրիստական ձևակերպումներն են։ Գնանք այսօր ջարդենք, փշրենք ու Ես կառուցողական բանի մասն եմ ասում, չկա։ Իհարկե չկա, բայց որ չկա այստեղ, Վահե Հովհաննիսյանն է մեղավոր, որ չկա։ Բայց ում հարց տամ։ Բա այդ դրա մասին է խոսքը։ Չէ, մի րոպե, դրա համար ես ուրիշ բան եմ ասում։ Հիմա պայմանական ասեցի, կարող եմ ասել բանի անունը տամ, ինչ։ Ես պայմանական եմ ասում, պետք է գործողությունների պլան, գործողությունների ծրագիր, որպես այդ գործողությունների ծրագրով այդ համակարգը սարքվի։ Մի քար կդնի Ծառուկյանը, մի քար կդնի Վանեցյանը, երկու քար կդնի Քոչարյանը, հինգ քար կարա դնի Սամվել Կարապետյանը, 16 քար կարա դնի մի հատ ուրիշ մարդ։ Այդ քարերը դնելով, կոպիտ ասած, Ինքը ձևավորում է այս փազլը։ Շատ լավ, ոնց որ թե քարերը դրված էր պատերազմից հետո։ Հա, որ ասի Վահե Հովհաննիսյանի անունը մենակ չլինի, դե Կարեն Բեքարյանն էլ էր, չէ՞, տես լուրջ իբր թե բան խորհրդական։ Ասենք որ այդպես չլինի, պարոն Բոզոյան, 18 պատերազմից հետո այդ քարերը ոնց որ թե դրված են։ Ծառուկյանն էլ կար, Վանեցյանն էլ կար, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ կար, բոլորը կային։ Ինչը խանգարեց, որ բոլոր քարերը դրված են, ինչ կայացավ։ Ես շատ լավ հարց ես տալիս։ Այդ անալիզները չի արված, որտեւ մենք ունենք ներքին ցենզուրա, այդ անալիզները չանենք, որ հանկարծ չվիրավորենք մարդկանց։ Ես չգիտեմ, դե ես դրա համար եմ ասում, ես չեմ ուզում այդ։ Չէ, մենք մինչև չհասկանանք, ինչը խանգարեց, որ բոլորը իրար գլխի հավաքված էին, ով ցրեց, ինչու ցրեցին, ինչու չկայացավ, ինչ ամբիցիաներ, ով գնաց Վազգեն Մանուկյանից այդ նեղ պահին պաշտոն ուզեց։ Ոչ մեկ չի ցրել ստեղ, պարզապես երբ որ դու առողջ խնդիրներ չես կարողանում ձևակերպես, օբյեկտիվորեն պրոցեսը մարում է։ Առողջ պրոցես դա նշանակում է աշխարհում ընդունված խաղի կանոն։ Աշխարհում ընդունված խաղի կանոն, երբ որ դու չես մերժում ես դա, ուրեմն չի աշխատում, որտեղ քաղաքագիտությունը դա ֆիզիկայի, մաթեմատիկայի պես օրենքների համակարգ է։ Այդ օրենքները, որ դու ասենք պատկերացրու, որ նարդի են խաղում կամ շախմատ են խաղում, պատկերացրու, նարդի խաղալու ժամանակ շաշկի խաղաս կամ շախմատ խաղալու ժամանակ բլոտ խաղաս, չի ստացվի, չէ՞։ Այսինքն դուք ունեք ձեր ներսում պատասխանը, այդ անալիզն արել եք, ինչ խանգարեց, որ չէ, եթե մենք դրա մասին չհասկանանք, չխորենք, մենք նորից գալու ենք դրան, բայց այս այն ժամանակ հետո առանց Արցախ մնացինք, առանց Սյունիք, հետո կմնանք առանց Երևան շատ շուտով։ Մենք մեր մեջ այդ անալիզները ունենք, մենք այդ անալիզն արել ենք, բայց ես հիմա նպատակարար չեմ հայտնում դա հրապարակային ասնել, որովհետև ես չեմ ուզենա, որ հիմա մենք, այսպես ասած, քարեր շպրտելու ժամանակ չի, մենք պետք է կոնսոլիդացիոն պրոցես տանենք, բայց հաշվառելով այն հանգամանքը, որ այն սխալները, որ կատարվեցին, անընդհատ կատարվում են այդ սխալները, մենք հասկացել ենք, որ պետք է իսկապես նոր Ինձ իսկապես շատ հետաքրքիր է, ինչը խանգարեց, որ չկայացավ։ Հիմա պարզ մի հատ էլեմենտար հարց տամ քեզ, էլի, պարզ մի հատ էլեմենտար հարց։ Նիկոլը Սրբազան շարժման ժամանակ, մի րոպե, Սրբազան շարժման ժամանակ 60,000 մարդ էր հավաքված, չէ՞։ Քո կարծիքով ո՞րն էր ավելի հեշտ կյանքի կոչել, արտահերթ ընտրություններ անցկացնելը, թե իմպիչմենտ պահանջելը։ Կարաս ինձ ասես։ Ո՞րն էր ավելի հեշտ կյանքի կոչել։ Հիմա դու այդ հարցը որ նայում ես ինձ զարմացած նայում ես, դա նշանակում է, որ մեր հասարակության մեջ այդ անալիզը չի կատարվել, չէ՞։ Ուրեմն աշխարհի բոլոր քաղաքագետներին որ հավաքես, սա կասեն, որ եթե Սրբազան շարժման ժամանակ 60,000 մարդ բանի հանրապետության հրապարակում պահանջեին արտահերթ ընտրություններ, 100%-ով դա կատարվեր, բայց որ դու պահանջում ես իմպիչմենտ, չի կատարվել, դա իմպիչմենտը կախված է։ Բա դուք ինչու էիք զբաղված, որ դա չէիք հասցրել Սրբազանին կամ քաղաքագիտական միտքը չէիք հասունացրել դրան։ Բա դուք եք քաղաքականությամբ զբաղվում, ինչու չէիք հասցրել դրան։ Մենք մի հատ փոքր խումբ էինք, մեր խորհուրդը չի լսվել դա։ Հիմա ես ինչ ասեմ քեզ։ Հիմա դուք ինձ մեղադրում եք, որ այդ շարժման մեջ որ դրանով հնարավոր էր այդ ճնշմամբ հնարավոր էր փուլում արտահերթ ընտրությունների հասնել։ Իհարկե, տևական աշխատանքի, որովհետև նորից եմ կրկնում, ընդհանրապես իշխանափոխությունը Չէ, ինձ մոտ ընդհանրապես տպավորություն էր Սրբազանը չգիտի ինչ անի։ Սրբազանը չգիտեր, բայց քաղաքական ուժերը գիտեին, դա եմ ասում։ Քաղաքական ուժերի մոտ ձևավորված էր, գիտեին։ Քաղաքական Օրինակ Էդգար Ղազարյանն ասում է, ինչի չարեցի։ Լավ ասել, քո քաղաքական ուժեր որ ասում ես, ես դրանք պայմանական եմ քաղաքական ուժեր համարում, որովհետև եթե քաղաքական ուժերը քաղաքագիտական, կրթատարական գրքեր չեն կարդացել, պատկերացումներ չունեն, ես մեղավոր եմ դրա համար։ Դե ասում են ձեր գիրք կարդացողն ինչ է անում։ Ինչա։ Դե հիմա հակառակ հարցն էլ կա, ասե դե դուք էլ գիրք եք կարդում, ինչ արեցիք։ Աշխարհում ընդհանրապես քաղաքակիրթ երկրներում իշխանությունը փոխվում է կամ ընտրությունների միջոցով, կամ խաղաղ անհամաձայնության։ Լավ, որպեսզի այս հարցերը, այնուամենայնիվ այս երկու հարցը բաց է մնում։ Երբ որ պատերազմից հետո բոլոր ուժերը հավաքվել էին իրար գլուխ, նախագահներով, Արցախի, բոլորը, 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 վեհափառն էլ այնտեղ կար, հավաքվել էին, ինչ տեղի ունեցավ, որ դա չկայացավ, ինչու փլուզվեց, այս հարցի պատասխանը պիտի իմանանք, որ հաջորդ անգամ հասկանանք։ Ես հիմա տեսեք, ես հիմա դուք էլ եք ասում, մինչև չվերլուծենք, չհասկանանք սա։ Եվ հաջորդ հարցը, ինչ տեղի ունեցավ։ Արդյոք Սրբազանի մեղավորությունն էր, որ ինքը քաղաքական մարդ չէր, չէր հասկանում եւ չընդունեց ոչինչ։ Չէ, չէ, ասում եմ, չէ, ասում եմ, դե հիմա եթե քաղաքական ուժերը ինչու չկարողացան դա օգտագործել եւ ճիշտ առողջ անը հասցնել։ Կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը դու պետք է տաս քաղաքական ուժերին, որովհետեւ մեր մոտ Չէ, հիմա ասենք, մի թևը ասում է, մենք պետք է իմպիչմենտ անեինք, Հայաստան դաշինքը չէր ուզում անել այդ ժամանակ։ Ես էլ ասեցի քեզ հետեւյալ տարբերակը, որ նորից եմ կրկնում, իմպիչմենտ Հայաստանի Հանրապետությունում եղել է 1998 թվականին, երբ որ ուժային կառույցները եւ հասարակությունը եւ պարլամենտում հնարավորություն դա հնարավորություն կար։ Իմպիչմենտ եթե դու այդ հնարավորությունները չունես, կյանքի չի կոչվում։ Սա պարզ խնդիր է։ Դա ես կներեք։ Լավ, պարոն Բոզյան, եթե հրապարակում մնում էր այդ 60,000-ը, ինքը քայլեր չէր անում, գնալ մտնել այդ շենք, չգիտեմ ինչ։ Անդադ կոչ էր անում, ոնց։ Եթե դու պահանջում ես արտահերթ ընտրություն, արտահերթ ընտրություն պահանջելը, դա ողջամիտ պահանջ է։ Ողջամիտ պահանջի արդյունքում հաջորդը դու պիտի աներ համընդհանուր գործադուլ, պահանջեիր ամբողջ պարալիզացիաներ։ Դա տրամաբանությունն է, այդ տրամաբանությամբ աշխատելը տրամաբանական է։ Եվ դա ամբողջ աշխարհում ընտրություններով իշխանությունը փոխվում է տենց։ Ես հիմա բերեմ քեզ բազմաթիվ օրինակներ Իտալիայի, Ֆրանսիայի, Հունաստանի, Իսպանիայի, Լեհաստանի, բազմաթիվ երկրների փորձ բերեմ։ Ախր այդ անտեր փորձերը մարդիկ պիտի կարդան գոնե։ Այդ դրանք էլ չեն կարդում։ Այդ գեղացիների մեջ դու եկել ես դու, այդ գեղցիները բան չգիտեն, պատկերացում չունեն, մենակ մի բան գիտեն։ 2018-ին իմպիչմենտ, հիմա էլ իմպիչմենտ, այդ մարդիկ տենց հա։ Բանը Ղարաբաղյան շարժումը օպերայի հրապարակից գնաց սաղ մինչև այդ օպերայի հրապարակում են, չէ, հավաքվում։ Էսի ստոլիկների մտածողությամբ հասարակությունն է քաղաքական դաշտ է։ Մեղավորը մենք ենք դրա համար։ Ես դրա համար եմ ասում ստեղ, Անժելա ջան, պետք է ճիշտ մոտենալ, ինձ մի պարտադրի, որ ես մարդկանց շատ լավ։ Սամվել, նորից գանք Սամվել Կարապետյանի կերպարին, ես դա եմ ուզում ասել, ուղղակի հարցս չավարտեցի, բայց ձեզ նաև դրա մասին տեղեկացրեցի, որ ուրեմն այդ օրերին, երբ որ այդ թեման առաջ եկավ, իմ թրենդային բան թեմա է, մեզ մոտ միայն հետաքրքրությունն այդ օրվա 2 միլիոն, չգիտեմ ինչ դիտում, էլ չեմ ասում, այսինքն 5 միլիոն հայություն դրա ուշադրության կենտրոնում էր այդ թեման։ Նաև նույնչափ մի փոքր ավելի քիչ հետաքրքրություն կար, ուզում եմ հասկանալ ինչով է պայմանավորված այսպիսի մեծ ահռելի հետաքրքրություն Սամվել Կարապետյանի արփի։ Սամվել Կարապետյանի մարդիկ ուզում են տեսնել հերոսներ։ Հիմա Հայաստանում մի քանի հերոս կա, պոտենցիալ հերոսներ կան, որը մարդկանց մոտ ուղենիշ է տալիս, թե մարդիկ ինչպես բան։ Օրինակ, զուտ բարոյական իմաստով հերոսներից մեկը Միքայել Աճապարյանն է։ Ինքը հերոս է, ինքը նորից եմ ասում, այդ որ ասում են թե ռազմական հեղաշրջում, բայց ծիծաղելի մակարդակի հետ խոսակցություն, այդ մարդը մտահոգված մարդ է, մտահոգ պրոբլեմա դնում, մտահոգ խնդիրներ է դնում։ Ինքը ես համարում եմ իրան հերոս։ Հերոս է Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը հերոս է, որտեվ ինքը իր հսկայական միլիարդները աշխատել դրսում եւ ինքը բարեգործական էր արել, եւ ինքը հսկայական, հա, նույն բանը մենք տեսել ենք Վրաստանում, նույն բանը տեսել ենք բանում։ Հերոսա մեր նախկին նախագահներից հերոսա Ռոբերտ Քոչարյանը, որը իսկապես ինքը շատ խոհեմ, ինչքան էլ իրա վրա սենց ցեխ են շպրտում, ինքը ստոյիկ պահել է։ Հերոսա Լևոն Տեր-Պետրոսյանը, որը Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյանը, որ մինչև վերջին հայը մնացին Արցախում։ Գնաց հանդիպեց վեհափառի հետ իր համերաշխությամբ, որը հիստերիայի մեջ գցեց, ասեմ, չէ, շատ բան քայլ էր Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից։ Եվ իմիջիայլոց ես զարմացած եմ եւ նաև բանը, բրավո Լևոն Զուրաբյանը քաղաքագիտորեն ճշգրիտ գնահատականների մեջ սթափ։ Ես դրա համար եմ ասում, որ մեզ պետք է իսկապես միասնական մի հատ դաշտ։ Բայց իրականում գիտեք, չէ, ոչ մի բան չի խանգարում, պարոն։ Իհարկե չի խանգարում։ Ստեղ պետք է մեծ հաշվով այսպես որ նայում ենք, եւ գիտեք, ինքը շատ լավ հասկացավ, որ այդ կերպարը հենց կարող է դառնալ Սամվել Կարապետյանը, գուցե իր կամքից էլ անկախ Սամվել Կարապետյանը դառնալ է։ Եթե դու վերջնացած իձիոտ եւ ամեղշնակ չես, այս դաշտը միանգամից կարելի է հավաքել։ Դու պետք է այնքան նեղմիտ, քառակուսի նեղմիտություն ունենաս, որ չկարողանաս այս դաշտը հավաքես։ Ես ուրիշ բան չեմ կարող ասել։ Ու ասեմ ձեզ, որ դա մենք կյանք ենք կոչելու, որտեղ իսկապես նորմալ մարդիկ, բոլոր ուժերից էլ նորմալ մարդիկ չկա տենց քաղաքական ուժ, որտեղ բոլորը սրիկաներ են։ Այդ թվում նաև ՔՊ-ի մասին է խոսքը։ Շատ լավ։ Բոլոր ուժերի մեջ էլ կան նորմալ մարդիկ, այդ նորմալ մարդիկ, ովքեր որ իրենց ապագան տեսնում են Հայաստանի մեջ, այդ մարդկանց պետք է մենք իսկապես կոնսոլիդացնելով ամբողջ Հայաստանի մեջ մթնոլորտը փոխենք, իսկապես խաղաղ անհնազանդության ճանապարհով պահանջենք, պարտադրենք կամ արտահերթ ընտրություններով կամ հերթական ընտրություններով վռնդենք այս իշխանությունը եւ իսկապես Հայաստանի համար նոր էջ բացենք զարգանալու համար։ ՀԵՑ-ի հետ կապված սա ինչ հետևանքներ կունենա, ինչ քայլի է գնում Նիկոլը։ Տեսեք, այն ինչ որ հիմա կատարվում է ՀԵՑ-ի շուրջ, ակնհայտ արդեն տիեզերական մակարդակով, որ Հայաստանում չկա օրինականություն, դատաիրավական համակարգ, մեկ մարդու կապրիզների բավարարման խնդիր կա։ Այդ մեկ մարդը իր կապրիզների պատճառով փաստացիորեն ինքը ուզում է կազմաքանդի Հայաստանում ներդրումային մթնոլորտը, ուզում է կազմաքանդի Հայաստանում տնտեսական զարգացման տրամաբանությունը։ Ինչ վտանգ, ինչ վնաս է Հայաստանում էլ ոչ մեկ ներդրումներ չի անելու, միանշանակ եմ ասում։ Այն ինչ որ դա անում է, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ եթե դու փաստացի այս տիպի քայլ անում ես միլիարդատերի նկատմամբ, էլ ոչ մեկ ներդրում չան, դուք ոնց եք ապրելու։ Մարդը բանականություն պետք է ունենա, որ հասկանա, որ եթե դու տնտեսական զարգացում չունենաս, մարդկանց սոցիալական կյանքը չի կարա բարձրանա։ Սա շատ պարզ խնդիր է, եւ ես կարծում եմ, որ ստեղ իմ կարծիքով հասարակության ճնշող մեծամասնությունը հասկանում է, որ մեկ մարդու կապրիզի բավարարումը դա ուղղակիորեն վնասում է Հայաստանի զարգացմանը։ Պարոն Պոզյան, բայց գիտեք, ինքը այդ առումով ինչ ժուլիկ է, ինքը կարող ասի տարել են, տարել են, տարել են, տարել են, հեծից, հիմա, չէ, ոչ, հիմա կասի, հեծը ձերն է, հեծը ձերն է, բալոտ քոնն է, սեթո քոնն է, ես իմ ինչ քոնն է, Սամվել Կարապետյանը տարել է։ Ուրեմն տեսեք, հիմա դուք հիմա էլի սխալ բանի մեջ եք դնում։ Այդ թեզը արդեն, հիշում եք Գյումրիի ընտրությունների ժամանակ եկավ հայտարարեց, որ սենց բան չաշխատեց, չէ, Գյումրիի ընտրություններում։ Մարդիկ արդեն տեսնում են, որ այս մարդիկ խաբեբաներ են։ Դեմ այլանդակություններ են դուրս տալիս աշխարհում, մարդը կրկնում է դա։ Անահիտ Բախշյանի նման մարդը հավատում է, Հակոբ Մովսեսի նման մարդը, այսինքն, չասեք շարքային մարդիկ են։ Դուք հիմա մի հատ բան ասեմ, դուք բերել եք ժողովրդի 10%-ին սարքում եք ժողովուրդ, բայց ձեր դիրքորոշումը դուք ձեր դուր գալիս, չեմ հասկանում։ 90% ժողովուրդը ուրիշ ձև է մտածում, այդ 10%-ին բերում եք ասում ժողովուրդ։ Մտածեք 90%, հա։ Այո, տենց էլ կա։ Լավ, լավ, կտեսնենք։ Ժողովուրդը 90%-ը մերժում է այդ ամեն ինչը։ Ի վերջո, լավ, էլի, Անժելա, հիմա կտեսնենք այդ 90%-ը ոնց է իրեն պահելու արտահերթ ընտրությունների, կտեսնենք էլի արտահերթ ընտրությունների ոնց կպահի, բան կպահի։ Որտեղ է հիմքը, որ դու կասկածում ես։ Այդ կասկածները խանգարում է այս հասարակության առողջացնելու համար։ Արձագանքն եմ տեսնում։ Այս կամ այն երևույթի, այս կամ այն երևույթի։ Նայեք, դու մտածում ես, որ 100% պետք է մի ձևի արձագանք լիներ։ Դուք ինքներդ եք ասում, ասում եք իրենք ունեն լրատվամիջոցներ, իրենք շատ գեղեցիկ ձևով գիտեն։ Իմ լրատվամիջոցը, որ ամենամեծ տարածումն ունի, դրան զուգահեռ 40 հատ ունեն, իրանք տենց ազդում են մարդկանց վրա։ Այո, 40 հատ ունեն, բայց ազդում է 10%-ի վրա։ Այդ 10%-ի, իսկ իրանք ունեն հսկայական ռեսուրսներ, հսկայական լրատվամիջոցներ, աշխատում են 10%-ի վրա ազդում։ Հիմա այդ 10%-ը ձեր բանով դուք ուզում եք ներկայացնեք, որ 10%-ը ժողովրդի մեծ մասն է, դա խր ճիշտ չի դա, չէ՞։ Լավ, կգա արտահայտությունները։ Բայց հիմա մենք սենց ասեմ, իրանց մենք աշխատում ենք 15%-ի վրա, 12-15%-ի վրա։ Անժելա ջան, ես նորից եմ, դու լավ չես պատկերացնում։ Դու հիմա Դուք շատ լավ եք պատկերացնում, դուք ինքներդ գնացել եք շրջաններ, ասում էին, այնտեղ հայլուստ է, հայելի տեղյակ չեն։ Մի բան ասեմ ձեզ, էլի, այն մարդը, որ ձեզ կարող է լսի, ինքը 90%-ով ձեր կողմնակիցն է դառնում։ Այլ խնդիր է, որ ձեր տեխնիկական հնարավորությունները մեծ չեն, որ հասնելու դրան։ Իրանք սփռումներ ունեն, չգիտեմ ինչ ունեն։ Բայց իրանք ամեն ինչ ունեն, որ մարդկանց 80%-ը Այո, եթե մենք հնարավորություն ունենանք, մենք հիմա պիտի քարաշեն։ Եվ ինքը իր կյանքի փորձով է ինքը ընտրություն կատարում։ Մենք կյանքի փորձով է մարդիկ եկել է ձեզ Շատ լավ։ Ինքը ոչ թե հայելի կամ Ազատություն ռադիոկայանն է լսել, ինքը իր կյանքի փորձով է եկել եզրակացության։ Դրա համար դու մի մտածի, որ այն 10%-ը կամ Հակոբ Մովսեսը կամ Անահիտ Բաշյանն են չեն ազդում, հա։ Իրանք 10% են ընդամենը։ Այդ 10%-ի մեջ իրենք իրանց կաշին են փրկում, որովհետև իրանք տեսել են, թե ինչ հետևանքներ է բերել իրանց իշխանությունը, իրանք հիմա իրանց կյանքի ապրած բանն են ուզում իմաստավորեն, որ իրանք սխալ չեն։ Ես այդ մտածում եմ Նիկոլի թիմն է, նեղ թիմն է հատկապես այդպես մտածում։ Հա, բա Նիկոլի թիմն է նեղ մտածում, մեկ ինչ տես մի հատ զանգված կա, որ մտածում է, շատ պարզ, շատ պարզ հասկանալի։ Շատ լավ։ Տեսեք, մի հատ շատ տարօրինակ բան եղավ 12 օր պատերազմ, Իրանի վրա հարձակում, հակադարձմաներ, եւ որից հետո երեք երկիր տոնում են հաղթանակ։ Իրանը մեծ բան ասում է, մենք ենք հաղթել, Իսրայելն ասում է, մենք հաղթեցինք, դե Թրամփի մասին էլ չեմ խոսում, ասում է, սա իմ մեծագույն հաղթանակն է եւ ճանապարհ բացեց դեպի Նոբելյան մրցանակ, չնայած մի քանի օր առաջ էլ ասեց, որտեղ եմ հաղթել, էլի մի երկու ինչ որ ասեց, ես կանխել եմ, հիմա ինչ տեղի ունեցավ, մենք դրանից հետո չենք խոսել։ 21-րդ դարը դա հիբրիդային պատերազմների ժամանակաշրջանն է։ Հիբրիդային ժամանակ պատերազմները դա հետեւյալն է, որ պատերազմը ոչ միայն զենքով, այլ նաև քարոզչությամբ։ Իրանը հայտարարում է, որ ինքը հաղթել է, իր քարոզչությունն է, տենց որպես իր ժողովրդին կոնսոլիդացնի։ Իսրայելը հայտարարում է, որ ինքն է հաղթել, որպեսզի իր հասարակությունը կոնսոլիդացնի։ Թրամփն էլ ասում է, ես հաղթել եմ, որպեսզի իր վարկանիշը բարձրացնի։ Շատ տրամաբանական խնդիր է, այսինքն զարմանալու բան չկա։ Մենք 21-րդ դարում ենք ապրում։ 21-րդ դարը այդպիսին է։ Այստեղ զարմանալու բան չկա։ Բայց իրականությունը իրականում մենա, որ իսկապես Իրանը պարտություն կրեց, ցավոք սրտի եմ ասում, ռազմական իմաստով պարտություն կրեց, բայց դա չի նշանակում, որ Հայկ Նահապետյանն հակառակ կարծիքին է, որ Իրանը ես համաձայն չեմ դրա հետ։ Իրանը այնուամենայնիվ ռազմական իմաստով պարտություն կրեց, բայց այնուամենայնիվ Իսրայելին չհաջողվեց ջարդել կենտրոնական իշխանությունը։ Այսինքն կենտրոնական իշխանությունը փաստացի քաղաքական իմաստով Իրանը հաղթեց, քաղաքական իմաստով, որովհետև իր կենտրոնական իշխանությունը պահպանվեց։ Ավելին կարամ ասեմ, Իսրայելը այս պատերազմի արդյունքում կորուստներով հանդես եկավ, որովհետև բարո հոգեբանական իմաստով ինքը չկարողացավ ատոմային այդ էներգետիկայի բանի զենքի խնդիրը լուծել Իրանի, բայց հսկայական վնասներ եղավ եւ մարդկանց մի զգալի մաս պատրաստ է մտածում է արդեն հեռանալ Իսրայելից։ Դա չէ, ես նաև նկատի Իրանին մեծ հարված տվեցին, այն մեծ կորուստներ ունեցան։ Չէ, մեծ հարված տվեցին, բայց անկախ ամեն ինչից, ես նորից եմ կրկնում, Նաև Իրանը ցույց տվեց, որ իր հրթիռները կարող են հասնել։ Հա, այն բայց բանը ճիշտ է։ Բայց ինչ վրա է հիմա այդ 21-րդ դարում մենք զարմանալու բան չկա, որ ամենքը տենց բան են հայտարարում, եւ այդտեղ ոչ մի տարօրինակ Մեզ հետոն է հետաքրքիր։ Մեզ հետոն է հետաքրքիր այն իմաստով, որ իսկապես մեզ ինչ կլինի, ինչ զարգացումներ, տեսեք, Միջին Արևելքի զարգացումները մեր համար կարևոր են, որպեսզի իսկապես այդ խաղաղության բալանսը հաստատվի, որպեսզի պատերազմը քաոսի չվերածվի, որպեսզի իսկապես Իրանում կենտրոնական իշխանությունը չփլուզվի, դա շատ կարևոր է մեր համար, որտեղ կենտրոնական իշխանության փլուզումը դա սարսափելի հետևանքներ կարող է բերի կոնկրետ Հայաստանի համար։ Սա միանշանակ եմ ասում։ Մյուս կողմից էլ իսկապես խաղաղության հաստատումը Միջին Արևելքում իր բանով, բումերանգով դրական ազդեցություն։ Բայց շատ հետ չգցեց Իրանին այս հարվածներով ահռելի։ Բայց նաև Իրանում հետ գցեց, բայց նաև մտորումներ տվեց, բայց նաև Իրանում հիմա անալիզներ կլինի, թե ոնց ստացվեց, որ իրանց ռազմական ամբողջ վերնախավը ոչնչացավ, այսինքն իրանց մեջ հսկայական այդ բանը լրտեսական համակարգերը իրանք պետքա վերանային, թե ինչ։ Բայց այդ առումով Իսրայելը ինչ մաստեր կլաս չէ ցույց տվեց։ Մտնել երկրի միջից պայթեցնել ամբողջը։ Ես կարծում եմ, որ դա Իսրայելի Դե Մեծ Բրիտանիան կլինի, ԱՄՆ միասնական կենտրոն էր, որտեղ այդ նույն բանը կատարվեց նաև Ռուսաստանում, իհարկե։ Եվ դա ցույց տվեց, որ ժամանակից աշխարհում հիբրիդային պատերազմի պայմաններում բավականին լուրջ են նախապատրաստումը մինչև պատերազմը սկսվեց։ Արդյոք դա կանխարգելիչ բան չէ Ռուսաստանին այդպիսի հարվածներ տալ, որ դրան հաջորդի, որ այդ էս ինչ կարող է լինել քո ներսից, Ռուսաստանը, որ հիմա Իրանի պահագայում քեզ խելոք պահի։ Ես կարծում եմ, որ դա Ռուսաստանում էլ հետևություններ կլինի, Իրանում էլ հետևություն կլինի, որ իրանք հասկանան, որ ժամանակից աշխարհում պատերազմները միայն զենքով չեն։ Նաև գաղափարականը, քարոզչականը, Չէ, այնուամենայնիվ գիտելիքը, տեխնոլոգիան հաղթում է, այն իրանց հեռախոսները ձեռքի մեջ պայթում էր։ Այո, իհարկե, դա միանշանակ։ Այսինքն այնուամենայնիվ խելքն է, չէ, այսօր մենակ ինչի որ։ Դե դրա համար եմ ասում, 21-րդ դարը դա հիբրիդային պատերազմ, մանավանդ որ երրորդ համաշխարհային պատերազմ ոչ մեկ չի ուզում։ Մեծ գերտերությունները փորձում են ձեռնպահ մնան միջուկային զենքից։ Իրանք այդ պատերազմները անում են քողարկված ձևով, այսինքն հայտարարությունը երկրների միջոցով։ Հայաստանի Հանրապետությունում Իրանի դեսպանի հայտարարությունները եւ դրան հաջորդիվ զարգացումներ, խնդրեի կապ, եթե կա կապ տեսնեք, որ հարևան երկրից եղել են հարձակումներ Ադրբեջանից եւ չգիտեմ, համընկավ իրար հետ, մեկ էլ այս օրերին ինչ է կատարվում Ռուսաստանի Դաշնությունում Ադրբեջանի եւ կապը ուղղակի գոյություն չունի, պարզապես Իրանի դեսպանը Հայաստանում հայտարարեց այն ինչ որ փաստարկված էր, այսինքն բանը Ադրբեջանի տարածքից այդ անօդաչու բաները աշխատել են իսրայելական, դա փաստարկված է եւ Ադրբեջանը խիստ մտահոգված է այդ հանգամանքից, բայց Իրանն էլ այն վիճակի մեջ չի, որ ինքը ավելի կոշտ քայլերի գնա Ադրբեջանը, որովհետեւ ինքը բավականին թուլացած վիճակի մեջ է։ Ինչ վերաբերում է ռուս-ադրբեջանական հարաբերություններին, ինչ կլինի, ուղղակի այսպես հայտարարություններով կբավարարեն։ Հայտարարությունը դա գիտեք ինչ է, հայտարարությունը որ մեսիջ է ուղղակի մենք գիտենք ինչ է կատարվել, մենք սպասելու ենք ինչ որ մի հատ X պահի, որ մենք ուժեղանանք, մենք հիշացնելու ենք, որ դու դա արել ես։ Ադրբեջանը հասկացավ, թե ինչ մեսիջ է, ինքը խիստ մտահոգված է հիմա Իրանի ապագա հզորացումից, ինքն էլ հույս ունի, որ այնուամենայնիվ այդ պատերազմը Իսրայելի հետ կշարունակվի, Իրանը վերջնականապես կփլվի։ Այսինքն այն, որ Ադրբեջանի եւ Իրանի մեջ կա անվստահություն խորը եւ այդ անվստահությունը անհուսալի է, դա փաստ է։ Ինչ վերաբերում է ռուս-ադրբեջանական հարաբերություններին, Բայց դա վաղուց չլիներ, պարոն Բոզոյան, Բանը նայեք, վաղուց Արցախը զավթելուց, գրավելուց հետո պարզ չէր, որ այդ բազաներում համար են տեղադրում։ Չէ, պարզ է, ամեն ինչը կար, բայց մի բան է, որ դու հրապարակավ դա հայտարարում ես, մի բան է, որ դու հրապարակավ չես հայտարարում։ Օրինակ Ռայսի մահը հրապարակավ չհայտարարվեց, չէ՞, թե ինչն է, բայց հիմա բոլորը ակնարկում են, որ դա սպանություն է եղել։ Իսկ ինչ վերաբերում է ռուս-ադրբեջանական հարաբերությունների կտրուկ սրմանը, ապա այդ սրումը սկսվեց անցյալ տարվա դեկտեմբերին, երբ որ ադրբեջանական ինքնաթիռը խոցվեց ռուսական օդում։ Բայց շատերը ֆիքսում են, արձանագրում են, որ դա պատրվակ էր անշուշտ Ալիևի կողմից, որպեսզի ինքը խորացնի սրացումը Ռուսաստանի դեմ։ Ես կարծում եմ, որ այդ խորացումը, սրացումը նաև պայմանավորված է այն հանգամանքով, որ իր վրա կա ճնշում Արևմուտքից եւ Թուրքիայից նախապատրաստվել արդեն կամա աստիճանաբար Ռուսաստանի տակից երկրորդ ճակատ բացելու համար, որտեղ Վրաստանում չկարողացան բացեն, իրենք նախապատրաստվում են Ադրբեջանի այդ ճանապարհի համար։ Տեսեք, խոցվեց ինքնաթիռը, Պուտինը ներողություն խնդրեց։ Ռուսաստանից, այսինքն Ռուսաստանի ներսից։ Հա, այո, իհարկե ներսից, ոչ թե պատերազմ, պարզ է։ Տեսեք, խոցվեց ինքնաթիռը, ինքնաթիռը որ խոցվեց, Պուտինը ներողություն խնդրեց։ Բայց Ալիևը հայտարարեց, որ ներողությունը բավարար չէ։ Ես պահանջում եմ պատժել մեղավորներին, հատուցում տալ եւ մի շարք պահանջներ, որը բնականաբար Ռուսաստանը չէր ընդունի, որի արդյունքում սառեցվեցին հարաբերությունները։ Ավելին, այս տարվա փետրվարին գնաց արդեն գրոհները ռուսական կառույցների վրա Բաքվում, որը մարտին, երբ որ ԵԱՏՄ երկրների նախագահները Ռուսաստանի նախագահի գլխավորությամբ զանգահարեցին Ալիևին, փորձեցին, Պուտինը փորձեց միջնորդավորված Ալիևի հետ հարաբերություններ վերականգնել եւ խնդրեցին, որ ինքը մայիսի 9-ի պարադին մասնակցի։ Ինչ արեց Ալիևը։ Զորահանդեսը ուղարկեց, բանը, իր բանը, զորախումբը ուղարկեց, ինքը չգնաց, կոմպրոմիսային որոշում։ Բայց երբ որ մայիսի վերջին ինքը ընդունեց պատվիրակություն Ուկրաինայի արտգործնախարարի գլխավորությամբ Սիբիգայի եւ ընդհանուր հուշագիր ընդունեցին, եւ որտեղ Ադրբեջանը արդեն լայնածավալ օգնություն պետք է տար Ուկրաինային, ռուսական քաղաքական եւ հանրային դաշտում առաջացավ հարց։ Եթե Ադրբեջանը պատրաստվում է լայնածավալ օգնություն տալ Ուկրաինային եւ չի ճանաչում Ռուսաստանի տարածքները, որ ինքը գրավել է, չէ, կոպիտ ասած, չէ։ Հիմի հարց, ադրբեջանական համայնքը, որ գործում է Ռուսաստանում, հսկայական միլիարդավոր դոլարներ է աշխատում եւ դոլարների մեծ մասը գնում է Ադրբեջան։ Այսինքն ստացվում է, որ Ռուսաստանը իր ադրբեջանական համայնքի միջոցով անուղղակիորեն ֆինանսավորում է Ուկրաինային։ Մինչդեռ այսօր ռուսական շրջանակները հետևում են, որ ռուսական բլոգերները, բիզնեսները, բաները հանկարծ չֆինանսավորեն ուղղակի Ուկրաինային։ Այդ մարդկանց քրեական գործեր են բացում։ Հիմա հարց է առաջանում, փաստորեն մենք այդ մարդկանց վրա քրեական գործ ենք բացում, բայց այն ադրբեջանական համայնքը, որը ֆինանսավորում է Ադրբեջանին, Ադրբեջանը ֆինանսում է Ուկրաինային, մենք լուռ հետևում ենք դրան։ Արդյունքում առաջ որոշում կայացեց, որ փաստացի մեսիջ ուղարկեն Ալիևին, որ պետք է այդ համայնքի խնդիրը լուծվի։ Ինչ արեցին։ Հունիսի 27-ին Եկատերինաբուրգում ուժայինները ձերբակալեցին մոտ 50 հոգի, 5 քրեական գործեր վերաբացելով, արխիվային գործեր 2000 թվականին, 2010 եւ 11 թվականների սպանությունների հետ կապված, բայց այդ գրոհի արդյունքում երկու ադրբեջանցի զոհվեց, եւ կասկած կա, որ այդ մարդիկ զոհվեցին, չգիտեմ, ճնշման կամ դաժան ինչ-որ, չգիտեմ, քայլերի արդյունքում Ռուսաստանի ուժային շրջանակների կողմից, որը մեծ արձագանք ստացավ Ադրբեջանում, եւ Ադրբեջանը փաստացի դեմարշներ արեց։ Ինչ արեց։ Սպուտնիկ Ադրբեջանի լրագրողներին, բանը, ձերբակալեց։ Հիմա ինչ զարգացումներ կլինի, ինչ ուր է տանում այս ամենը։ Հիմա տեսեք, Ռուսաստանը փորձում է, այսպես ասած, մեղմել, ինչ զարգացում կգնա, բայց շատ կարևոր մի հանգամանք։ Ադրբեջանում Թուրքիայի եւ Ադրբեջանի բարեկամության հանձնաժողովի նախագահան փաստացի կոչով դիմեց 3 միլիոնանոց ադրբեջանական համայնքին Ռուսաստանում ապստամբություն բարձրացնել, օգտագործելով մյուս մահմեդականներին Ռուսաստանում, որը շատ բացասական ռեակցիա ստացավ ռուսական պետական քաղաքականությունը։ Որով դիմեց։ Հա՞։ Ադրբեջանական։ Թուրքիա Ադրբեջան բարեկամության հանձնաժողովի նախագահ։ Դա փաստացի հիմա ռուսական շրջանակները հայտարարում են, որ սա անուղղակիորեն Թուրքիայի ազդեցությունն է, այսինքն Թուրքիան է փաստորեն մտած այս պրոցեսի մեջ։ Սա է, այսպես ասած, իրենց տեսակետը։ Այսինքն սա տենց շատ լուրջ պրոցես է։ Ես էլ չեմ ասում, որ այնտեղ կային մարդիկ, բլոգեր կար, որ հայտարարեց, որ պետք է մենք վառենք Ռուսաստանի դեսպանատունը Բաքվում։ Այսինքն հիմա թե Ալիևը ինչքանով կգնա դեպի սրացմանը, ես չեմ կարող ասել, բայց հիմա այս պայմանությամբ Ռուսաստանում որոշում է կայացվել, ապա մոնտաժել ադրբեջանական համայնքը։ Այսինքն իրանց բիզնես կառույցների վրա արդեն աշխատանք է տարվում։ Օրինակ Զատուլինն ասեց այն պահից, երբ որ կորցրեցինք Արցախը, այդ ճնշումը չի կարող լինել Ադրբեջանի վրա, ոնց որ։ Այսինքն եթե նախկինում կարևոր էր, եթե նախկինում Արցախով ինքը զսպող դեր էր կատարում, Արցախ որ չկա, իրենք ստիպված պետք է ադրբեջանական համայնքի միջոցով, բայց դա էլ բարդ խնդիր է, որտեղ այնտեղ միլիարդավոր դոլարներ են ներգրաված, ինտեգրված է պետական համակարգի հետ։ Հիմա Ռուսաստանը հասկանում է, որ այդ պետական համակարգի մեջ ինտեգրված մարդիկ անուղղակի լոբիստական աշխատանք են տանում Թուրքիա եւ Ադրբեջանի համար։ Կգնա այս առումով մինչեւ վերջ Պուտինը։ Այդ հարցի պատասխանը ես չունեմ, որովհետեւ դա կախված է նաեւ Ալիևի քայլերից։ Եթե որտեւ Ալիևի վրա ճնշում կա նաեւ արևմուտքից, իրանք ասում են ռադիկալ քայլերի գնա, իրանք ուզում են խզել ռուս-ադրբեջանական հարաբերությունները, որպեսզի Ադրբեջանը երկրորդ ճակատ բացի, բայց ոչ թե ճակատ պատերազմի իմաստով, այլ Ռուսաստանի ներսում է ճակատը բացի։ Այսինքն ինքը խրախուսի ադրբեջանական շրջանակներին, բայց եթե նկատել եք, ադրբեջանական համայնքում էլ կա բանը, կիսվեց, մի մասը ասեց, որ մենք մերժում ենք այս դիրքորոշումը, որովհետև դա կարող է բերել այն վիճակին, որ ադրբեջանցիներին կարող է վտարեն Ռուսաստանից։ Դա լուրջ վտանգ կա, որտեղ մոտ 3 միլիոն ադրբեջանցի ապրում է այսօր Ռուսաստանում։ Հիմա այդ հարցը ոնց կլուծվի, այս հարցի պատասխանը ես չունեմ, բայց պարզ է մի բան, որ արդեն ռուս-ադրբեջանական հարաբերությունների մեջ արդեն ճաք է։ Այդ ճաքը Բայց այդ առաջին անգամ չի, Չէ, արդեն դա ֆունդամենտալ ճաք, հա, ինչի է ֆունդամենտալ ճաք, որովհետև այնքան բալասավորված տարա։ Չէ, չէ, ինքը այնքան ֆունդամենտալ ճաք է, որովհետև շատերը համարում են, որ հիմա Արցախի կորուստից հետո Ադրբեջանի ձեռքերը բացված են, որ ինքը արդեն դեպի ՆԱՏՕ դրեյֆ անի։ Մանավանդ որ ես ասեմ ձեզ, մանավանդ որ ես ասեմ, որ երբ որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Նիկոլ Փաշինյանին ստիպեցին, որ ինքը ընդունի, որ Արցախը Հայաստան Ադրբեջանի մաս է, այդ շրջանակները, Մակրոնները, այդ բաները, ֆոն դեր Լայենները, բաները, դրանք Շարլ Միշելները, դրանք սաղ այդ նույն այդ արևմտյան այդ համակարգը ինքը գլխավոր նպատակը Հայաստանին զոհաբերելով փորձում էր Ադրբեջանի ձեռքերը ազատել, որպեսզի հետագայում հակառուսական պլացդարմ սարքի։ Էդի նույն ծրագրի շրջանակների մեջ էր։ Հիմա այն ինչ որ կատարվում է Ադրբեջանում եւ ինչ որ կատարվում է Հայաստանում, նույն ծրագրի կոորդինացված փոխկապված պրոցես է։ Եւ նորից գանք, հա, Սամվել, բայց կարճ երկու նախադասությամբ, ինչ է սպասում Սամվել Կարապետյանին։ Տեսեք, Սամվել Կարապետյանի հետ կապված նախ եւ առաջ սկսենք այն բանից, որ այստեղ պետք է ոչ թե ելույթներ, խոսույթներ, բաներ, այլ պետք է կոնկրետ գործողությունների ծրագիր։ Մարդիկ Սամվել Կարապետյանից ոչ թե խոսք են ուզում լսել, այլ գործողություն։ Այն ինչ որ արեց Իվանիշվիլին։ Ինչ արեց Իվանիշվիլին։ Ինքը Իսկ հնարավոր է, որ ինչ որ բան դուրս գա եւ ընդհանրապես ոչ մի բանի։ Չեմ հավատում ես դրան։ Ես դրան չեմ հավատում, որովհետեւ գիտեք ինչի, որովհետեւ մարդը երբ որ միլիարդատեր է դառնում, իր մեջ առաջանում է արդեն առաքելություն, արդեն այլ, հա, ինքը դա ինքը բիզնեսմեն չի շով, ինքը արդեն տնտեսական գործիչ է, ինքը արդեն հանրային գործիչ է դառնում։ Միլիարդատերը հատկապես փոքր երկրի համար, ինքը արդեն սովորական բիզնեսմեն չի, ինքը արդեն հանրային լուրջ գործիչ է եւ ինքը արդեն իր մեջ առաջանում է առաջագալի առաքելություն երկրի համար խնդիրներ լուծելու համար։ Սա իմ կարծիքով այնքան ակնհայտ է, որ կարծում եմ, որ իմաստ չունի, որ դրա մասին խոսեմ։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց կզրուցենք Հրանտ Բագրատյանի հետ։